Հրջան վարվձեզ։ Վարսես։ Կեր շասնեք ինչ են կարել անցել անգամ։ Ֆունկցիայի ատենցիալից եք խոսացել, մի քանի թեորեմներ եք նայել, հետո լոպիտալի կանոնը, ֆունկցիայի էքստրեմումի կետերի մասին եք խոսացել, հետո էլ ուռուցիկ ֆունկցիաներից եք խոսացել, հասել եք միջով շարքեր ու այլ բան չեք կարել։ Ասենք ինչ որ պատկերացնենք ժողովուրդ, ասենք ուռուցիկ ֆունկցիաները ինչ կարևորություն ունեն ընդհանրապես։ Իրանց դերևորն էլի, որ տենց ապրոց են ուսումնասիրում ենք, ուռուցիկ ֆունկցիան եւ այլն։ Ինչ որ բան ուզելու ենք փոքրացնենք, փոքրագույն արժեք գտնենք։ Ինչ ուռուցիկ ֆունկցիան ինչ կապ ունի դրա հետ։ Դե ինքը ուռուցիկա, այսինքն գլոբալ մինիմումը կկարենանք։ Դեռ անցյալ անգամ տենց թեորեմ ասել ենք, թե չէ, ուռուցիկ ֆունկցիան ունի միշտ մի հատ մինիմումի կետ, հա։ Ես ունենք ուռուցիկ ֆունկցիա, այսինքն մի քանի ասկան իր ինքը ունի մի հատ լոկալ մինիմում, այսինքն իր գլոբալն է, հա, նույն։ Ու հետեւաբար ոնց որ եթե ինչ-որ մինիմումի կետ հանկարծ գտանք, ինքը հաստատ լինելու է բանը։ Իր local minimum, իր global minimum, այլ իսկ machine learning-ում մենք ցանկացած տեղ փորձելու ենք բան անենք, հա, ոնց որ global minimum գտնենք ինչ-որ ֆունկցիաների ու միշտ փորձելու ենք գոնե նենց անենք, որ որտեղ որ հնարավոր է դիտարկենք ուտոցիկ ֆունկցիա, հա, ոչ թե բան, ինչ որ ոչ ուտոցիկ, որտեղ ոչ ուտոցիկ ֆունկցիայի դեպքում կարողանանք local minimum գտնենք, դու չկարողանաք local minimum-ից դուրս գանք գտնենք global minimum, էլի։ Դենց հարցեր կան։ Լավ։ Ուրեմն այսօր խոսել ենք շարքերից, անցյալ դասին ոնց որ թե շարքերից մի քիչ խոսացինք։ Կեշացնենք շարքը, ասենք այն հաջորդականության շարք, որ ասում ենք, հա, այդ ինչ է։ Գումար այն N1-ից անվերջ։ Եթե նկարն ես ասում, հա, իր սահմանը որն է այդ N1-ից անվերջ այն։ Ինչո՞ւ բոլոր անդամների գումարը, ոնց։ Հաջորդ։ Ես Ալեքս Կոձևը ձեզ ոնց որ թե չի լսվում։ Ալեքսան։ Որը շարքի ամեն մի էլեմենտը իր համապատասխան համարով մինչև այդ համար բազմություն, մինչև այդ համար բազմության չէ։ Ես մոռացա ոնց էր կոչվում, այդ այն հաջորդականության մինչև այդ համար եղած էլեմենտների գումարն է։ Ահա։ Իրան կարող է հաջորդականություն անվանենք ինչ որտեղ։ Բայց այդ հաջորդականության շարքը որն է, այդ շարք հասվածը որն է։ Հաջորդականության շարքը էդի ու էլի ինչ որ հաջորդականությունը կամ բազմությունն ավել, ճիշտ, որի ամեն մի տարը ամեն n համարի տարը այդ հաջորդականության 1-ից մինչև n անդամների գումարն է։ Այսինքն վերջնական այդ շարքը այդ հաջորդականության սահմանն է, հա, դինում մեր մոտ։ Այսինքն այդ սահմանի գաղափարն է մենք արդեն գիտենք։ Այսինքն եթե ինչ-որ այն հաջորդականություն ունենք, ես մինչև դա լայնով sense բանենք նայում, հա, մինչև n տարի n-րդ տարի գումարը, ու եթե այդ սահմանը գոյություն ունի, ասում ենք, որ այս համ հավասար է գումար n-1-ից անվերջ այն։ Այստեղ ասում ենք գոյություն ունի, հա, այսինքն այստեղ կարող է անվերջ լինի։ Ու այս շարքը կանվանենք զուգամետ, եթե այդ անվերջավոր է, հա։ Այսինքն օրինակ գումար n-1-ից անվերջ 1-րդը զուգամետ չէ, որովհետև ինքը իր այս այդ սահմանը պլյուս անվերջ չէ, հա, այսինքն շարքը գոյություն ունի, բայց ինքը բան զուգամետ չէ։ Այսինքն հակառակն է զուգամետի, որը որ տարամետ ենք ասում, հա։ Հիմա ասենք մենք չնոմ ուզում ապացուցենք, որ եթե ինչ-որ մի շարք ունենք, հա, որը որ զուգամետ է, ապա այդ a-ն-ը հասել պետք է ձգտի 0-ի, բայց հակառակը ճիշտ չի։ Այսինքն եկեք այս a-ն-ը, ժողովուրդ, որ ասում ենք այս շարք, այս a-ն-ը ինչ-որ տեղը ասում են այդ շարքի ընդհանուր անդամ, հա։ Այսինքն a-ի շարքը ես նկարավոր կաստեղ, այս շարքի ընդհանուր անդամ ասելով հասկանում ենք այս a-ն։ Այսինքն եթե ունենք զուգամետ շարք, ապա այդ զուգամետ շարքի ընդհանուր անդամ պետք է ձգտի 0-ի, ով կարա սա ապացուցի։ Մասնակի գումարը նայենք n plus 1-ի ու n-ի, իրանց տարբերությունը որ գրենք, դա նույն n plus 1-ն է։ Հա, բարձր, հիմա եկեք մի հատ sense հարց։ Եթե ասենք ունենք, որ limens n-ը ձգտում է անվերջ, ինչ որ xn-ը հավասար է i-ի, ապա ասենք limens n-ը ձգտում է անվերջ, xn plus 1-ը ինչի է հավասար։ Էլի i-ի։ Քի է էլի ասա։ Որտեվ n plus 1-ն էլ անվերջության ձգտում։ Սկզբից ինչ որ վերջավոր հատն է, էլի դուրս գցում։ Այսինքն ես xn s ու s հաջորդականություն, ես ինչով եմ տարբերվում։ Այնտեղ առը բան x1-ը չէ։ N-ը 1-ից է սկսում։ N-ը 1 եւ այլն, ոչինչ արժեքներ ենք տալի, հա, սկզբում լինում է x1, xn-ի համար sense ենք ունենում, հա։ Իսկ xn plus 1-ը դա x2, x3 եւ այլն, հա։ Իսկ որ ասում ենք գիտենք, հա, այդ հաջորդականության սահմանը ուսումնասիրելուց առաջի անդամակամ առաջի մի քանի անդամ ընդհանրապես տարբերություն չկա։
Այսինքն ես ասեի լիմեն սենա ձգտում անվերջ x n plus 1000, էլի սա հավասարելնելու այ։ Իսկ ոչ մի տարբերություն չկա։ Թե մի անդամ շփորտեմ, թե 1000 անդամ շփորտեմ, եկա իրենք դալվեն նույն տեղը կուտակվեն։ Հիմա Վարդան առաջարկում է նայենք այդ շարքի մասնակի գումարը, հա։ Իսկ ունենք sense շարք, հա։ Այն, նայենք մեծ է դառ այն, հա, կամ 1-ից n։ Հիմա նայենք այնի ցանած այն մինուս 1-ը։ Սա ինչի է հավասար ժողովուրդ։ Այնի։ Սա ինչն է, կան 1-ից մինչև n-ն ենք վերցնում, հա, հական ու հանում ենք կան մինչև 1-ից n մինուս 1-ը, հա, հական։ Ու մնում է այն իհարկե։ Լավ, իսկ մենք ինչ գիտենք, գիտենք, որ այս շարքը զուգամետ է, հա, այն չոր էսի i-ը հավասար։ Եթե սա i-ը հավասար, էս i-ը ձգտում է i-ի, i մինուս 1-ը ձգտում է i-ի, հետևաբար այս տարբերությունը ձգտելու է 0-ի, չէ՞։ Հստա ձգտի 0-ի, այդ տարբերությունը հավասար փոքրատար i-ի։ Իսկ i-ը ձգտեց 0-ի։ Իսկ եթե միշտ եթե ինչ որ շարք ունեք, եթե իր անդամ անդամը չի ձգտում 0-ի, ապա շարքը չի կարա զուգամետ լինի։ Օրինակ, եթե ցենց բան տանցես, ասենք այս շարքի զուգամետությունը տեսնել, հա, ի՞նչ է։ Ասենք մինուս 1-ի ներսում անգամ են։ Ի՞նչ է ասելու սրա համար։ Տարամետը։ Հա, պետքա ցույց տես, այս շարքը ասենք տարամետը, խիա տարամետ, որտեվ այս 0-ի չի ձգտում, հա, մինուս 1-ի ներսում անգամ են, այսինքն կապացուկ ոգի որ հաջորդականությունը 0-ի չի ձգտում։ Լավ, հիմա թեորեմը ասում է, իսկ հակատակը ճիշտ չի։ Իսկ եթե սա այնը ձգտում է 0-ի, հեշտ պարտադիր չէ, որ այդ շարքը լինի զուգամետ, հա։ Հենց այդ 1/n-ը որ նայենք։ Ասենք եթե նայենք հենց այս 1/n-ը, հա, 1/n շարքը։ Այս շարքը որ նայենք, 1/n-ը ձգտում է 0-ի, հա, բոլորը դեր գիտեք, ու արդեն մի քանի անգամ խոսացանք, որ այս շարքը տարամետ է։ Իսկ հակատակ բնդումը ճիշտ չի։ Գնացինք առաջ։ Եթե ինչ որ այն շարք ունենք, ու ինչ որ բ-ն շարք ունենք, այդ երկուսն է զուգամետ են, ապա իրենց գումարի շարքը նույնպես զուգամետ է։ Սա ոնց կարող ենք ապացուցենք։ Եթե վերցնենք i-ի ու b-ի մասնակի գումարներ, հհ, ապա i-ն plus b-ի մասնակի գումարը հավասար է i-ի մասնակի գումար plus b-ի մասնակի գումար, չէ՞։ Այո։ Այսինքն գումարի բանը լիմիտը կլինի լիմիտը։ Այսինքն Կարենը ինչ ասում, ժողովուրդ, Կարենը ասում է, Կարենը ասում է սենց բան, հա, ասում է, եթե նայենք լիմեն սենը ձգտում անվերջ, գումար կան հավասար 1-ից n, a կա պլյուս b կան, ես կարամ սա գրեմ սենց, լիմեն սենը ձգտում անվերջ, գումար կան հավասար 1-ից n, a կա, պլյուս գումար կան հավասար 1-ից n, b կա։ Ու ես երկուսի ես գիտեմ, որ զուգամետ են, հա, ես երկու ես որտև բան են, առաջի շարքի մասնակի գումարն է, սա երկրորդ շարքի մասնակի գումարը։ Ու սա ձգտելու է հենց սրան, հա, սա գիտենք որ գումարի սահմանը դա սահմանների գումարն է, հետեւաբար ունենալու ենք սենց, այն 1-ից անվերջ է, պլյուս գումար n հավասար 1-ից անվերջ b։ Իսկ սա սահմանման հենց a կապ a + b-ն շարքի, հա, a + b-ն շարքի մասնակի գումարն է, այսինքն կունենանք որ գումար n 1-ից անվերջ a + b-ն-ը հավասար է սրան, s + s։ Հիմա սրա հակառակը ճիշտ է, ժողովուրդ, թե այս շարքը զուգամետ է, ապա այս երկուսը զուգամետ են, թե չէ։ Եթե ասենք վերցնենք a-ն-ը 1/n-երորդ, իսկ b-ն-ը -1/n-երորդ։ Ուհ։ Ասի որ գումար 0-ն դե 0-ի է։ Հա, դա էլ բայց տակի n-ը խես դնում որ։ Հա, էլի, հա։ Կարելի ասում վերցնենք sense a-ն-ը հավասար 1, հա, b-ն-ը հավասար -1։ Իսկ գումար a-ն + b-ն-ը կլինի հավասար 0, հա, հա 0-ն էլ երկու գումար ենք։ Իսկ բարձա որ 1-երի շարքը զուգամետ չի, հա, խիվ էս 1-երի շարքը զուգամետ չի, ժողովուրդ։ Անվերջ չէ գումարը։ Դե ամբողջ չի ձգտում, բայց ես ոնց որ տես 1-ը 0-ի չի ձգտում, հա։ Իսկ մենք գիտենք որ ես ընդհանրապես պետք է 0-ի ձգտի պարտադի։ Լավ։ Ցանկ առաջ, հիմա ես թեորեմ։ Ասում ես այն շարքը զուգամետը a-ն եւ m-ն այն դեպքում, թե կամայական epsilon-ի համար գոյություն է n-ը 0, որը թե n-ը մեծ կամ հավասար է 0-ից ու m-ն է կամայական, ապա ցենս բան պետք է տեղի ունենա։ Այսինքն շարքի զուգամետը անորոշ եւ բավարար պայմանալի էստեղ գրած։ Սա ոնց կապացնենք։ Չեն կարա ասենք որ իր անդամը եթե ձգտում է 0-ի, այդ m-ը ինչ որ ֆիքսված թիվ է, չէ՞։ Այսինքն ասում եք կամ հա բայց այս բանը ասում եք կամայական epsilon-ի համար գոյություն ունի n0-ը, այս n0-ն պետք է նույնն լինի, էլի, որ ինչ n-ը վերցնենք n0-ում, հենց այս այս գումարը ինչ m-ը վերցնենք, այս նույն epsilon-ից փոքր լինելու։ Դա հա ուշադրի։ Ա բայց եթե m-ը ֆիքսում ենք, այսինքն այդ a-ն + 1-ից a-ն + m-ը ինչ որ ֆիքսված քանակությամբ է, չէ՞։ Ահա։ Այսինքն անվերջի ձգտելուց այդ սահմանը 0 է, չէ՞։ Այսինքն ոնց որ ֆիքսված քանակությամբ 0-ներ են գումարում իրար, դա էլ անվերջ փոքր է։
Լավ, եղավ է տիպ հոքր էպսիլոնից, հա, իսկեն Հա. գամական էպսիլոնի համար մի հատ գտար n0, որ ես n0-ն կոմոտ m-ից կախված է, հա, չէ, դեպ դու m-ը տվիկսում ես, այս m-ը, այս n0-ը m-ից կախված է, հա, լինեմ, ուստամ ես, այսի փոքր էպսիլոն, հետո մյուս m-ի համար ուրիշ n0 ես ստանում, հետո մյուս m-ի համար մի հատ ուրիշ n0 ես ստանում, այդ սաղ m-երի համար ես n0-ները կարան ձգտեն անվերջ, էլի, ու դրանցից մաքսիմը չկարողանաս ընտրես. Եթե նայենք մի հատ մինչև n-ը մասնակի գումար ու մինչև k-ն մասնակի գումար, մենք գիտենք, որ ինչ որ n0-ից մեծ, տվյալ էպսիլոնի համար, a n մինուս a փոքր կլինի էպսիլոնից, չէ՞։ Հիմա որ այդ երկուսը իրարից հանենք, այսինքն այն Չի բանտի հապացույց ես, ասում, ինչի հապացույցն ես դու ասում, կասես։ Ես մի բան ենք անցել մենք։ Կոշո զուգանացյան սկզբունքը հիշում եք, ժորդ, հա, կարեն, որն էր կոշո զուգանացյան սկզբունքը։ Կոշո զուգամետության սկզբունքը, այն չէ, որ չէ, դի բաների համար էր։ Այսա ֆունդամենտալ լինի, էլի։ Այս ֆունդամենտալ էլ է, ֆունդամենտալը որն էր, էլի, այդ մաս։ Ցանկացած դեպքում դրականի համար գոյություն ունի n0 բնական, որ nm-ը մեծ է հավասար n0-ից, որ xn-xm-ը փոքր էպսիլոնի։ Իսկ այստեղ այս a-ի համար եմ, հա, ուզում գրեմ, գրենք այստեղ a-ն։ A n-m-ը փոքր էպսիլոնից։ Լավ։ Հիմա էսի կամայական m-ի համար ճիշտ է, հա, ոնց որ ես կարամ ուղղակի m-ի տեղը գրեմ կամայական m-ը ունես կամ հավասար n0։ Կարամ m-ի տեղը գրեմ ինչ որ k-ին գումարած n0, ժողովուրդ, որտեղ կան բնական թիվ է կամայական։ Կարամ, չէ՞ գրեմ։ Իսկ այստեղ կլինի an minus a հավաքեք մի բան ասեմ կարամ եմ իտերը գրեմ ասենք կոշտե կապ պլյուս n0 գրեմ n պլյուս n0 ասի կամական m-ի դեպքում ճիշտ է հա իսկ նաև ճիշտ է m-ը մեծ n դեպքում հա եթե m-ը մեծ n մեծ n0 ես կարամ ուղղակի վերցնեմ m-ը n պլյուս n0 պետքա սրա համար էլ ճիշտ լինի այսինքն ինչ եմ ստանում ստանում կամական epsilon մեծ 0-ի համար գոյությունը n Դա եկեք մենք ուզում ենք վերցնեմ որ բան ստացվի էլի։ Եկեք մենք սենց անենք հիմա։ Չպիտի n-ը վերցնենք m + k։ Հիմա հա, պետք է վերցնենք m + k, հա։ Ահա հիմա, լայք, այստեղ որսեցի, այստեղ եկեք մենք հասկանանք, թե քի կարանք վերցնենք m-ը հավասար ինչ որ m-ը հավասար m + k։ Քի կարամ սենց վերցնենք, եկեք դեր մենք հասկանանք։ Սենց պայման պետքա տեղ ունենալ, այս պայմանը բավարարվում է, թե չէ։ Որտեվ n-ը n0-ից արդեն մեծ է, չէ՞։ Իսկ եթե m-ը գնում է n+ k, նշանակում է, որ m-ը հաստատ էլի n0-ից մեծ է։ Իսկ եթե k-ի տեղը գրեմ n+ k, հա, այդ դեպքում ստեղի ինչ կունենամ։ Կունենամ, որ գոյությունը n0, որովհետև n-ը մեծ կամ հավասար է n0, կան էլ կամայական է, հա, կամայական k-ի համար, a n-minus a n+ k փոքր է էպսիլոն, հա, սենս կունենամ։ Իսկ a-ն հանած a n+ k-ն ինչա ներկայացնում։ A-ից a n+ k-ի գումարը էլի։ Ախ մեկից միջով այնը մեկ միջով n-ն է գումարած, հա? A-ն + k-ն միջով n + k-ն է գումարած։ Եթե միջով n + n գումարածից հանեմ միջով n + k գումարածը, կմնա n + 1-ից միջով n + k, հա? Այսինքն սա համարժեք է, որ գրեմ սենց։ A-n + 1 + a-n + k փոքր է էպսիլոնից։ Այսինքն ստացանք, որ կամայական էպսիլոնի համար գոյությունը n0, որով n-ը մեծ կամ հավասար է n0-ի, կամ էլ կամայականը, սենց բա։ Այսքան զուտ է բանը, որ ես գրել եմ, կոշո զուգանացյան սկզբունքն է, հա, կամայական ոնց որ այդ շարքերի համար, այլ այդպես չի մի բան։ Այսքան ժողովուրդ, մենք ինչ թեորեմ անցել ենք բանում, հա, ինչ թեորեմ անցել ենք սովորական հաջորդականությունների համար, ինչ զուգամտության թեորեմ անցել ենք, էլի, կարակ է նույն թեորեմը տարածեք շարքերի համար, ուղղակի այնտեղ այդ ինչը որ անցել ենք հաջորդականությունների բաժնում, այդ հաջորդականության փոխարեն դիտարկեք մասնակի գումարները։ Ուտես լիքնոր չորաներ կստացվեն շարքերի համար։ Լավ, մենք հիշում ենք, ասենք միտեղ որ մենք էսի արդեն օգտագործել ենք ժողովուրդ։ Հենց շարքերի համար սա օգտագործել ենք մենք։ Մենք ո՞նց ենք ապահովել, որ այս շարքը տարամետա։ Ժողովուրդ, ինձ լսում եք, թե։ Հա, լսում եք։ Մենք ո՞նց ենք ապահովել, որ այս շարքը տարամետա։ Լավ չէ։ Այս շարքը տարամետի համար մենք ցենց ենք, չէ՞, նայել ենք այդ մասնակի գումարը, հա, ու ասել ենք, եկեք նայենք A2-ից հանած A-ն-ը, հա, ցենց բան ենք ասել։ Այստեղ ստացել ենք 1n + 1 + 1-ը բաժանած 2n, հետո ասել ենք, ստեղից ամենափոքրը 1-ը բաժանած 2n-ն է, հա,
Չէ, հավասարա 1/3, չեք հիշում ժողովրդես։ Իսկ հենց դերս կոչ ու զուգանցի սկզբունքից արդեն օգտվել ենք, հա, մենք շարքերի համար։ Ու վերցրել ենք այնտեղ M-ը, այնտեղ այդ մեր թեորեմի մեջ որ գրած էր, հա, այստեղ վերցրել ենք, ուղղակի M-ը հավասար է։ Լավ, ժողովրդես, ինչը որ անում ենք, փորձեք լավ խորհուրդ տալ, դեռ որ դուք տունը նայեք, էլի բաներով, այդ լեկցիաները կամ նորից նայեք կամ չգիտեմ, էլի, այսինքն ինչը որ արենք, մենք ձեր մեջով անցկացնենք, էլի, հա, իմ այստեղ լսում եք, հա, լավ է, հասկացաք։ Հասկացաք, եթե հասկացաք, այդ չի նշանակում, էլի պետքա չնայել։ Ինչու լավ կա, պետքան այդ ձեր միջով անցնի, էլի, այս ամեն ինչը։ Հաջորդը։ Եթե ունենք դրական շարք, այսինքն այնը մեծ կամ հավասարա 0-ից, ու նայում ենք այդ n-ը 1-ից անվերջ այն շարքը, ապա ինքը զուգամետա կամ էլ ձգտում է պլյուս անվերջի, կամ հավասարա պլյուս անվերջի, հա։ Իսկ այս շարքը կամ բանա զուգամետա կամ էլ պլյուս անվերջ է։ Այսինքն այդ չի կարա ասենք ոչ պլյուս անվերջ չլինի ու տարամետ լինի, էլի։ Թե պլյուս անվերջ չլինի, ուրեմն հաստատ զուգամետ է։ Մասնակի գումարները աճող են դրանց, չէ՞, թե։ Հիմա կեք հասկանանք, հա։ Կասեք, ժողովուրդ, խեն մասնակի գումարները դինում աճող, բացի Վարդանից։ Դե որ AN-ը մեծ հավասարը 0, ամեն անգամ պիտի գումարենք դրական թիվ։ Հա, ամեն անգամ դրական թիվ ենք, հա, գումարում, հետաբար աճող են, այսինքն որ նայենք AN + 1-ից հնած AN-ը, հա։ Սանելու հավասարը AN + 1, որը գիտենք 0-ից մեծ կամ հավասար է, հա։ Այսինքն ինչ ստացանք, որ AN + 1/3 մասնակի գումարը AN-երորդ մասնակի գումարից մեծ կամ հավասար է։ Իսկ մենք ինչ գիտենք աճող հաջորդականությունների սահմանի վերաբերյալ։ Պետք է սահմանափակ լիներ, որ զուգամետ լիներ։ Ահա, իսկ եթե սահմանափակ չէր, ապա + անվերջ։ Ահա, իսկ եթե հաջորդականությունը սահմանափակ է զուգամետը, եթե սահմանափակ չի, ապա ձգտում է + անվերջ։ Ու տեղից էս թեմը վերջանում է, հա, իսկ հասնում ենք աճող հաջորդականություն, մենք AN-ի այս AN-ի համար արդեն անցել ենք, որ ինքը եթե քան որ աճող է այդ հաջորդականությունը կամ + անվերջ է ձգտում կամ զուգամետ։ Հետաբեր այդ շարքը կամ հավասարը + անվերջ է կամ զուգամետ է։ Հարց կա ժողովուրդ էս թեորեմի ապացույցից։ Հիմա sense բան, եթե ունենք ասենք sense AN-B-ն, բան, AN-B-ն դրական հաջորդականություններ, նենց որ AN-ը փոխ կամ հավասարը B-ից, ապա B-ի շարքի զուգամետությունից հետևում է AN-ի շարքի զուգամետությունը։ Այս շարքը զուգամետ է, ապա այս շարքը նույնպես զուգամետ է։ Սա ոնց կապված է։ Դա էլ նույն ձևի։ Այդ դա աճելուց օգտվենք։ Այսինքն եթե B-ն-ը աճող է, ուրեմն ինքը վերևից ու զուգամետ է, ուրեմն վերևից սահմանափակ է։ Լավ, հա, ճիշտ ես ասում, այդ եկեք ցենց ընդհանուր բան, հա։ Ընդհանրապես, ոնց որ ես եթե այս AN-ը 0-ից մեծ կամ հավասար են դինում, ապա այս սրանց ասում են դրական շարք, հա։ Սոցիալներ ասում են դրական շարք, էլ ասում են գործում ենք դրական շարքերի հետ։ Ուրեմն այս դրական շարքերը այսինքն երբ են զուգամետ լինելու նախորդ թեորեմի։ Եթե սահմանափակ են վերցնես։ Ինչերն են սահմանափակ։ Այդ գլխավորը։ Մասնակի գումարները սահմանափակ են, հա, այսինքն դրական շարքի զուգամետ լինելու համար, հա, այս AN-ը, որպեսզի զուգամետ լինի, դրական շարքի դեպքում զուգամետը սենց են, հա, գրում ժողովուրդ, գրում են փոքր ա + անվերջ։ Դե բացին, չէ՞, թե + անվերջ չի, ապա ինքը զուգամար սենց են գրում, հա, զուգամետը ասվածը։ Իսկ այս AN-ի դեպքում երբ որ գումար կան հավասար 1-ից են, ասենք A-ն, փոքր ա ինչ որ M-ից, հա, կամ այական N-ի համար։ Կմասնակի գումարները սահմանափակ են։ Հիմա ինչ էր ասում, այնտեղ ասում էր AN-ն ու B-ն 0-ից մեծ կամ հավասար են, հա։ Ու գիտենք, որ այս շարքը զուգամետ է, ու նաև գիտենք, որ այս AN-ը փոքր կամ հավասար է B-ից։ Հիմա ինչ կարանք ասենք այս մասնակի գումարների համար, ասենք A ու B-ի մասնակի գումարների մասին։ Մեծատար AN-ն է, փոքր կամ հավասար է B-ն։ Ուհ։ Այս մասնակի գումարը, այս մասնակի գումարից փոքր է, հա։ Հետո B-ն թեորեմով ասում ենք, որ եթե դա սահմանափակ է, ենք գիտենք, չէ՞, թե շարքը զուգամետ է, ապա ինքը սահմանափակ է, հա, դրական շարքը։ Դե սա զուգամետ է, հետեւաբար սա սահմանափակ է, հա, ինչ որ այնից փոքր է։ Դե թե սա այնից փոքր է, ապա էլ այնից փոքր, հա։ Դե թե սա այնից փոքր է, ապա ստեղից ցեղ կարան գանք, հա, ուրեմն այս շարքը նույնպես զուգամետ է։ Այսինքն մի շարքը, որ մյուս շարքով գնահատում եք, այդ նշանակում է, որ այդ մասնակի գումարը գնահատում եք մասնակի գումարով։ Եթե ես AN-ը B-ն ով եմ գնահատել, փոքր կամ հավասար եմ գրել, այդ նշանակում է, որ սրա մասնակի գումարները գնահատել եմ սրա մասնակի գումարներով։ Իսկ սա շարքի զուգամետությունը նշանակում է, որ այս շարքի մասնակի գումարները սահմանափակ են։ Իսկ այս շարքինը հետաբար նույնպես սահմանափակ են, հա։ Լավ։ Հիմա եթե ունենք ինչ-որ AN B-ն հաջորդականություններ, 0-ից մեծ կամ հավասար էլի, եթե ունենք այս սահմանը, հավասարա ինչ-որ կաթվի, որտեղ 0-ն փոքր կամ հավասարը կա փոքր անվերջ, ապա այս B-ի շարքի զուգամետությունից հետևում է AN-ի շարքի զուգամետությունը։ Սա ոնց կապված ենք։ Դե կարանք ասենք
Aynı sahmanel kankam beni sahmanla. Biz aynı sahmana kafa koyduğun şu ne? Kalisya var. Gidek ve beni sahmana zırıyor ya. Hadi gidek. Kalisya var. Aynı başan az beni. Pokre epsilonit. Ve ben aynı pokre epsilon beyiz. Ya pokre epsilonit aynı başan az beni. De yete kan havasarı zırıyor. Yete kan havasarı zırıyor. Aynı başan az beni pokre epsilonit. Aynı Kanzıro xeyes asum. Kanzıro xeyes asum. İnci ça pokrun nədir? Nu, yete kanzıro çu ramen kap ramen pokra k plus epsilonits u meza k minus epsilonits. Nu prosta te ճիշտ առանձին դիտարկել, որտեվ մի դեպքում դրանք միաժամանակ են, մի դեպքում միաժամանակ չեն դրամը։ Ինչ լավ չհասկացա, ինչը միաժամանակ չէ։ Երբ որ կանզրո է, մի քիչ առանձին է պետք դիտարկել, որտեվ որտեվ եթե կան խոսքի 1-ը այնի այդ կոնվերգետներնելուց բ-ի կոնվերգետներն է հետևում ու բ-ից հետևում է այնինը, այսինքն իրանք միաժամանակ են տեղի ունենում։ Իսկ եթե կան 0-ը, այդ դրանք պարտադիր չի միաժամանակ տեղի ունենան, այսինքն այնի այնի զուգամիտությունը խես, բայց խես ուզում միաժամանակ տեղ ունենան իրանք շարքերի զուգամիտությունները։ Նու, բաբշե մասը։ Դե կարանք էտի չասենք, եթե սենց պրոստը նայենք, այդ դեպքում գարսա որ aynı փոքրա կա ինչ որ թիվ անգամ բ-ից եթե բ-ը զուգամետա կա կա պլյուս էպսիլոն անգամ բ-ն էլ է զուգամետ այն է ինչ որ զուգամետ հաջորդակայությունից փոքրա ուրեմն այս նախորդ թեորեմը ինքն էլ է այլի զուգամետ ուրեմն ինչ ասում նորալը ժողովուրդ ասում է գիտենք որ այս այն բաժնած բ-ի սահմանը կանա այդտեղից հետևում է չէ որ գողություն ինչ որ այն 0 որ այն բաժնած բ-ը կապլյուս 1-ից փոքր է լինելու, երբ որ n-ը մեծ է n0-ից։ Այս ճիշտ է թե չէ, ժողովուրդ։ Սա ինչ-որ տեղից սկսած իր սահմանից մեծ թվից փոքր է, հա, լինելու։ Դա հազար անգամ ասել ենք, այդ է կան ստեղը, մենք սրան ենք ստեղ ենք կուտակվում, այսինքն ինչ-որ տեղից սկսած հաստատ կապլյուս 1-ից փոքր է լինելու։ Այսինքն եղավ n-ը փոքր է b-ն անգամ կապլյուս 1, երբ որ n-ը մեծ կամ հավասար է n0։ Ստեղից ինչ կարանք ասենք։ Դե փոքր է m անգամ կապլյուս 1, m-ը վերևի սահմանն է։ Այսինքն շատ շարքերի մասն ենք, հա, ուզում խոսանք արդեն։ Այսինքն որ գրես փոքրը չի ստացվել, է պետք է մասնակի գումարները գրես փոքրը։ B1 + Bn - 1-ը թիվա, իսկ հետո կան գրենք գումար երևի n0 - 1-ը, հա։ Հա, n0 - 1-ը հետո կան գրենք գումար n0-ից մինչև անվերջ։ Հիմա այս շարքը ժողովուրդ զուգամետա թե չէ։ Որովհետև բանը b-ն է զուգամետր։ Այսքան sense մի բան, հա ժողովուրդ, եթե n-ը հավասար 1-ից անվերջ զուգամետա, ապա զուգամետա նաև n-ը 1000-ից անվերջ b-ն շարքը, հա։ Ճիշտ է, այս թվերը տարբեր թվեր են, բայց զուգամետության վրա դեռ չեն խաղում, հա։ Այսինքն այդ առաջին մի քանի անդամը շփրտելու թե զուգամետությունը չի խախտվում դեռից։ Հիմա իմ ասել բաննա, ճիշտ է, բ-ն-ը կ + 1-ով ենք բազում, բայց քեսքն կ + 1 անգամ n-ը n0-ից անվերջ բ-ն-ն է, ապա սա զուգամետ է։ Սա զուգամետ է, այսինքն էս էլ է զուգամետ։ Լավ։ Իսկ նախորդ թեորեմը ինչ էր ասում։ Ասում էր, եթե սա n-երի համար a-ն-ը փոքր է b-ից, փոքր հավասար է, ու b-ն-ը զուգամետ է, ուրեմն a-ն էլ զուգամետ։ Իսկ դեռ կարանք ասենք, ըստ նախորդ թեորեմի, այսպես բան, հա, որ n0-ից անվերջ a-ն-ը զուգամետ է։ Իսկ եթե սա զուգամետ է, ստեղից կհետևի, որ նաև n-1-ից անվերջ այնն է, հա, զուգամետ, որտեղ էլի սկզբի անդամները բավարար տարբերություն չեն տալիս։ Այսինքն միշտ հիշեք, հա, ժողովուրդ, հաջորդականությունը այդ գործ անելուց սկզբի անդամները բավարար կապ չունեն, հա, զուգամետության տեսանկյունից ընդհանրապես կապ չունեն։ Հիմա sense մի հատ թեորեմ, եթե ունենք այն մեծ կամ հավասար 0 ինչ-որ հաջորդականություն, ու այս հաջորդականության վերին սահմանը հավասարակայի, ապա եթե կան փոքր 1 էս շարքը զուգամետա, ու եթե կան մեծ 1 էս շարքը տարամետա։ Հիմա ասենք առաջինը, հա, այն փորձենք այդ առաջինը հաղից գանք, հա, եթե կան փոքր 1, խի այդ հաջորդականությունը զուգամետ։ Այդ բանը էլի, այդ շարքը խիա զուգամետ։ Ուհ, գաղափար կա, ժողովուրդ, ոնց անենք։ Այդ շարքը դեր այդ անդամները ցավ դրական են, իրանք սահմանը 1-ից փոքր է, ուրեմն իրանք են 1-ից փոքր։ Ամեն, ասում ենք վերի սահմանը փոքր է 1-ից։ Ապա ինչ կարանք ստեղից ասենք։ Իրանք էլ են 1-ից փոքր։
միշտ հա միշտ այնից փոքր են սա ինչ որ անդամից սկսած լավ իսկ ինչ է ասում Վարդանը ասում է թե սահմանը փոքր է մեկից հա այսինքն իր վերին սահմանը մեկից փոքր թիվ է հա այսինքն ամենա ինչ է ասում ժողովրդ հաջորդականության մասնակի սահմանը հա նշանակում է սա ինչ որ կետեր կան որոնց մոտ sense կուտակում է հաջորդականությունը եթե ամենա մեծ կետը հա ana մեծ կետը ստեղ է այսինքն ստեղ են կուտակվում sense դու էլ չեն կուտակվում ու գիտենք որ սա փոքր է մեկից ապա հաստատ ինչ որ համարից սկսա սա հաջորդականության անդամները փոքր են մեկից հա այսինքն գոյությունը n0 գոյությունը n0 որ երբ որ n-ը մեծ կամ հավասար է n0-ի հետ այն աշխանյա համատա n-ը փոքր է մեկից հետո ժողովուրդ իսկ կարանք ասենք ոչ թե փոքր է մեկից այլ փոքր է ինչ որ մի հատ թվից հա ասենք ոչ թե մեկից այլ ինչ որ 1 - էպսիլոնից կարանք այնպես բան ասենք Հա, եթե դրանք n աշխան բարձրացնենք, կստացվի զուգամետ շարքից։ Բայց ախի կարանք ստեղ ասենք ոչ թե 1, այլ 1 - էպսիլոն, հա, ստեղի այսպես կարամ ասեմ։ Ժողովուրդ, այս թիվը n-ից կախված է, թե չէ։ N-ից կախված թիվը ինչ որ թիվ է, հա, սովորական, ասենք էս հետ սահմանն է, հա, ցի այով նշանակեմ, հա, ասենք էս հետ մեծ տարան, հա, եկ էստեղ 1-ն է։ Ասում է, սա փոքր է, իսկ սրա տարանքը ինչ որ մա թիվ կա, հա։ Այս թիվը ասենք նշանակեմ b-ով։ Ինչ որ մա թիվ վերցնեմ արանքը, օրինակ ապլյուս 1 կեսը, չգիտեմ։ Ես միշտակ եթե նշանակեմ B-ով։ Ես բեն 1-ից փոքր է, հա, լինելու։ Եթե բեն 1-ից փոքր անունը, այսինքն ես ինչ ունեմ։ Ունեմ որ սենց n-ը ձգտում է անվերջ, այս n աշխանյա համատա n-ը B-ից փոքր է, ինչ որ համ, այս B-ից փոքր է։ Հետևաբար n աշխանյա համատա n-ը փոքր է այս B-ից, ինչ որ համարից սկսած։ Այսինքն եթե ինչ որ համարից սկսած սա տեղի ունի, նշանակում է a-ն-ը փոքր է B-ի n աշխանից, ինչ որ համարից սկսած։ Իսկ B-ի n աշխանի շարքի մասին ինչ գիտենք, ժողովուրդ։ 0-ի ձգտում զրոյա ձգտում եթե բեն պրոպորցիոնալ է դեի n աշխանը ձգտում է զրոյի բայց շարքը 1-ից կանատա կարանք հաշվենք ժորտ ընդհանրապես քեքսենս բան գրենք հա մի հատ ստեղ ինձ քից քաշեմ n-ը 1-ից անվերջ ասենք x-ի n աշխանը որտեղ x-ը ասենք սենց է կարանք սա հաշվենք x-ը բաժանած 1 - x-ը բաժանած 1 - x-ը հա լինելու որ եթե բանով հաշվեք, այդ անվերջ նվազող եկաչափական պրոգրեսիան ա ձեր իմացած, հա, դպրոցից։ Կամ էլ դնեք մասնակի գումարը հաշվեք։ Մասնակի գումարը ո՞նց է հաշվելու սրա։ Բանա, 1 - qn աշխան։ Ահա, ախնա x անգամ 1 - x անգամ, չէ՞, x անգամ 1 - xn աշխան բաժանած 1 - x։ Ու սա պետք է ձգտասնեք n-ը անվերջի, հա։ Որ անվերջ ձգտասնեք, մենակ xn աշխանը կդառնա 0։ X-ը նշան կդառնա 0, սա կձգտի x-ը բաժանած 1 - x-ի։ Այսքան սա ձգտեց x-ը բաժանած 1 - x-ի, դեռ շարքը հավասար է x-ը բաժանած 1 - x-ու։ Կապ, այսքան է շարքը զուգամետը, հա։ Սա կարամ նաև ասենք, ասեմ սենց, էլի, ոչ թե ասեմ 0-ից մեծ 1-ից փոքր, նաև մոդուլ x-ը փոքր 1 դեպքում է, էլի ճիշտ։ Այսքան x-ը փոքր 1, մեծ - 1։ Մեկը սա 0-ի է, չէ՞ ձգտելու, էլի։ Ճիշտ եմ ասում։ Այդ x անգամ 1 - x-ի են բաժանած 1 - x-ը ո՞նց ստացվավ։ Եկաշապական պրոգրեսիա բանաձևն է։ Սեղ ունենք x + x² + xy աշխան եկաշապական պրոգրեսիա է, հա՞։ Լավ, այսքան էլ միշտ հիշեք, հա ժողովուրդ, այս շարքը զուգամետ է, որ մոդուլ x-ը փոքր է 1։ Այսինքն ինչ ունենք այստեղ, իսկ ցեթվաղից հետո ինչ կարանք ասենք։ Որ ինչ որ n0-ից սկսած, այդ Իսկ սրա շարքը զուգամետ է, չէ՞։ Հետևաբար սրա շարքն էլ է զուգամետ, հա, ենթենք n0-ից սկսած սրա շարքը զուգամետ է, ուրեմն n0-ից սկսած սրա շարքն էլ է զուգամետ, ըստ այն թեորեմի, որտեղ դրական շարքեր է։ Հետևաբար, եթե n0-ից սկսած սրա շարքը զուգամետ է, ապա 1-ից անվերջ է, հա, իրա շարքը զուգամետ։ Այսինքն, էլի օգտվեցինք այն թեորեմից, հա։ Փորձեք այդ ներքևի կետն ինքնույն անել, հա, կհեշտա։ Սա ժողովուրդ կոչվում է այդ շարքերի զուգամետության այդ ոնց որ կոշու հայտանիշ ոնց որ թե, հա։ Հա, կոշու հայտանիշ է կոչվում շարքերի զուգամետության։ Հա, ես կոչվում է այդ շարքերի զուգամետության դալամբերի հայտանիշ։ Դալամբերը էլի մարդ է, հա։ Ուրեմն եթե այն մեծ կամ հավասար է 0, էլի դի դրական շարք ունենք, ապա այս վերին սահմանը եթե փոքր է 1, ապա այնը զուգամետ է, ու եթե ստորին սահմանը մեծ է 1, ապա այնը տարամետ է։ Էլի sense բանը էլի փորձեք ինքնուրույն ապահովեք, հա, նույն ձևով այնտեղ ստեղելի ստանալուեք, որ այնը ինչ որ թվի այն աշխանից փոքր է, ու զուգամետ է, հա, գնալու էլի։ Լավ, ժորտ, մի հատ sense հարց։ Հիմա այսինքն բոլոր դեպքերը փակում են, հա։ Մենակ այս թեորեմը բոլոր դեպքերը փակում է։
Այսինքն կան հավասար մեկ դեպքը չի փակում, հա, այսինքն երբ որ եթե կան եղավ հավասար մեկ, նշանակում է այս ձևով, այս բաներով թեստով չեք կարող անել, հա, այսինքն որ կոշու թեստն է, հա, կոշու ստուգելու ձևն է, այսինքն դալամբերի ստուգելու ձևն է, ահա, այսինքն դա չեք կարող անել։ Լավ։ Ոնց որ ուրիշ բաներ կան, հա, որ մուսանի գիրքը բացեք, այնտեղ լիքը ուրիշ թեստեր կան, որ երբ որ sense չի լինում, սկսում են ուրիշ թեստերով փորձել կամ ինչ-որ ուրիշ դրյուկներ անել, հա։ Բայց մենք այս երկուսով կսահմանափակվենք, էլ այնպես չի մեսի մեզ շատ պետք է լինել։ Լավ, ժողովուրդ, հարցեր կան շարքերի վերաբերյալ ինչ-որ։ Ուրեմն սկսում ենք ժողովուրդ, ինտեգրալ հասկացողությունը, ու ինտեգրալը, ոնց որ տարբեր տեսակի ինտեգրալներ գոյություն ունեն, հա, շատ-շատ տեսակի, անորոշ ինտեգրալ, որոշյալ ինտեգրալ, անիսխական ինտեգրալ, կրկնակի ինտեգրալ, ասենք, կորակից ինտեգրալ, կոմպլեքս ինտեգրալ եւ այլն։ Հազար մի տեսակներ կան, հա, ասենք, բաների ինտեգրալների, դրանցից մի քանիսն ենք, հա, ուսումնասիրելու, ու սկսում ենք ամենահասարակից անորոշ ինտեգրալից։ Ուրեմն անորոշ ինտեգրալը, ոնց որ ես ինտեգրալը հասկացողությունը ի՞նչն է, ժողովուրդ, ինտեգրալը այդ ացենցիալի հակադարձ գործողությունն է, հա, ինչ որ իմաստով։ Այսինքն, ոնց որ ի՞նչ ֆունկցիա գտնենք, հա, որ ացենցենք, ստանանք մեր սկզբնական տրված ֆունկցիա։ Էտալ, այդ ինտեգրալ հասկացողությունը էտա, էլի։ Իմաստը դա է։ Մենք եկեք մենք փորձենք մի քիչ ֆորմալ ձևով բանանենք, հա, բանաձևորեն փորձենք սահմանենք։ Մենք այն ինչ-որ ֆիքսի ձեռ ունենք, ֆիքսի ինչ-որ միջակայք, հա։ Հապա այդ նաթիտա ռեֆը կանվանենք փոքրատ ռեֆի անտիդերիվատիվ կամ նախնական, հա, հայերեն։ Ասում են ցետա ռեֆը կոչվում է փոքրատ ռեֆի նախնական, եթե ցետա ռեֆի ասենցիալը հավասարը փոքրատ ռեֆի։ Հիմա հարց, բանը, մի հատ ֆունկցիան, եթե ունի մի հատ նախնական, ապա այդ նախնականը միակն է, թե ոչ։ Չէ, քիմիակը չի։ Կարող կոնստանտներ գումարենք ինչքան ու։ Հա, այսինքն եթե մեծտա ռեֆի ացանցելը փոքրատ ռեֆն է, ապա մեծտա ռեֆին եթե ես գումարեմ 1 ու նորից ացանցեմ, ապա կլինի էլի փոքրատ ռեֆը։ Այսինքն եթե ինքը մի հատ նախնական ունի, ապա ունի նաև անվերջ անվերջ նախնականներ, հա։ Ինչ կոնստանտ ուզեք, կարող գումարեք։ Ու ես հենց այդ է, հա, այսինքն ու նաև ճիշտ է հակառակը, հա, եթե f1-ը f2-ը ինչ-որ անտիդերիվատիվներ են, ապա գոյությունի մի հատ նենց ց, որ f1-ը հավասար է f2 + ց։ Մենք կարող ենք սա ապացուցենք, ժողովուրդ։ Եթե վերցնենք f1 - f2-ը երևի։ Իրապեք նրանց, ասենք բացան։ Իսկ հիմա խնդիրը հետևյալն է, հա, ունեմ f1 շիխը հավասար է f, f2 շիխը հավասար է f, եւ ուզում եմ ապացուցեմ, որ գոյությունը ինչ-որ ց, որ f1-ը հավասար է f2 + ց։ Հասկանում եք, ժողովուրդ, սա ինչ է նշանակում f1-ը հավասար է f2 + ց։ Սա նշանակում է ասենց, էլի, որ f1x + f2x հավասար է f2x + ց կամայական x-ի համար։ Այսինքն սաղ x-ը կամայական x-ի համար մեծատեղ x-ից, այսինքն սաղ x-ի համար ց-ը նույնն է, էլի։ Հիմա կարանք ապացուցենք։ Այդ կողմն է ապացուցենք։ Չէ, ստեղից n-ի կհետևի։ Բայց հակառակն ենք ուզում, հա, ուզում ենք ստեղից ապացուցենք սա։ Եթե ես երկուսը իրարից անենք, այսինքն f1 շտրիխը նա f2 շտրիխ հավասար 0 կլինի։ Ահա, ստեղից կստանանք, որ f1 շտրիխը նա f2 շտրիխը հավասար 0, հետո դե ածանցալը գծային է, այսինքն f1 - f2 շտրիխն է հավասար 0։ F1 - f2 շտրիխն է կստանանք 0։ Չստացվի, f1 - f2-ը հավասար է կոնստանտի։ Ահա, այսինքն հիմա ասենք ընդդվում ես անում, ասում ես, եթե ինչ-որ մի հատ f ֆունկցիա ունեմ, հա, որը մեր դեպքում f-ը f1 - f2-ն է, հա։ Ու եթե f(x)-ը հավասար է 0, հա, կամայական x-ի համար, ապա f(x)-ը հավասար է 0։ Չէ, կոնստանտ։ Հավասար է կոնստանտ, հա, հավասար է կոնստանտ։ Սա ստատ ֆունդում է ասում, հիմա այս ֆունդումը ի՞նչ է ճիշտ։ Որովհետև կոնստանտի անցյալը 0 է։ Հակառակը ճիշտ է, էլի, հակառակն եք ասում, հա, այսինքն հակառակը ճիշտ է, որ կոնստանտի անցյալը 0 է, բայց եթե ինչ-որ ֆունկցիա կա, որ անցյալը 0 է, խեթը նոր այդ ֆունկցիան կոնստանտ է։ Լանգրաժի թեորեմով կարանք ապացուցենք։ Ահա։ Այսինքն ի՞նչ հաշտակում ֆունկցիան կոնստանտ, հա, ֆունկցիան կոնստանտ, ժողովուրդ, նորայր ասում, որ f(x)-ը հավասար կոնստանտ, նշանակում է, որ ինչ x-y-ը կել վերցնեմ, հա, f(x)-ը լինելու է հավասար f(y)-ին։ Հիմա մենք ի՞նչ գիտենք, որ ինչ x-y-ը կել վերցնենք, սենց բան տեղի ունի, հա, f(x)-ը նա f(y) բաժանածի x - y-ը հավասար է այդ f(x)-ին։ Չէ, սա լանգրաժի վերջավորաչերի բանաձևն է։ Ինչոր ց գոյություն ունի, որի համար սենց է։
Դեթերշտեղ C-ը հավասար, ցայլ հավասար զրոյի, հա, ըստ պայմանի։ Հետևաբար կստանանք, որ f-ը հավասար է f-y-ի, այսինքն f-ը հաստատվում է։ Գամա ֆունկցիա է, գամայական երկու հատ արժեք եւ հավասար։ Այսքան ինչ ստացանք, ստացանք որ f1 հանած f2-ը հավասար է կոնստանտ, հա։ Այսքան f1-ը հավասար է f2 + c, ինչը որ պետք էր ապահովել, այսքան գամայական երկու հատ նախնական իհարկե կոնստանտով են տարբերվում։ Հիմա ես հասկանանք թե ինչա էս անորոշ ինտեգրալը, հա, էս անորոշ ինտեգրալը ասվածը բազմությունն է, հա, իսկ այն բոլորը մա ցենս մեշոկ ենք վերցնում, որ բոլոր այդ մեշոկի մեջ լստում ենք f-ի բոլոր նախնականները, կամ փոքրատար f-ի բոլոր նախնականները լստում ենք այդ մեշոկի մեջ, այդ մեշոկի անունը դնում ենք ինտեգրալ f(x) dx, այսպես մենք նկար ենք գրում, հա, ժողովուրդ, էս եկեք նկարը, այդտեղ հետո մի հասեք թե ես dx-ի ինչա, որտեվ dx-ը ուղղակի նկարը, հա, ես ասում եմ sense մի բան։ Ասում ինտեգրալ f(x) dx-ը նշանակում է բանը։ Այդ մեշոկը։ Այդ մեշոկն է սա, այդ f(x)-ը f(x) + c-ն է։ C-ը, որտեղ c-ն փոխվում է իհարկե։ Այսքան նայեք, sense ես մի տեսակ բանը, հա, ես հավասար դնել եմ ինչ-որ սխալ է, էլի, այստեղ իրականում ինչ-որ իմաստով է, խիալ է, սխալ։ Որտեղ էս ցախ կողմը բազմությունն է, իսկ էս աջ կողմը թիվ է գրած, հա, ինչ որ ֆունկցիա է գրած, f(x) f(x) + c։ Բայց որ մենք գրում ենք էսենց f(x) + c, մտովի հասկանում ենք էս c-երը հա փոխվում են, էլի։ Իսկ էս c-ն ինչ որ մի հատիկ c չի, հա, էս c-ն ինչ ասես կարող լինի։ Դա մեր մտովի սրան ենք բազմություն համարում, էլի։ Ու էս ինչ որ գրելա ձևը, հա, ժողովուրդ, ինտեգրալ f(x) dx։ Մենք շուտով կհասկանանք թե dx-ը ինչ է։ Ուրեմն ժողովուրդ, այս dx-ը լավ հասկանալու համար թե այս dx-ը նկարը բավական խեն տենց կողքը գրում։ Իհարկե ինքը հարամարության համար է, ինտեգրալի հետ գործողություն անելու համար հարմար է, բայց տենց գործունի դիֆերենցիալ հասկացողություն, էլի։ Այսինքն ընդհանրապես ասենցիալ հասկացողությունը տարբերվում է դիֆերենցիալ հասկացողությունից։ Ուղղակի բանի դեպքում միաչափ դեպքում, հա, եթե միաչափ ֆունկցիաների հետ գործում ենք, այդ դիֆերենցիալ հասկացողությունը քիչ անիմաստ է, էլի։ Այսինքն դիֆերենցիալ հասկացողությունը նույն ասենցիալն է, կարելի ասել։ Այդ առումով մի քիչ անիմաստ է դիֆերենցիալ գործողությունը։ Դրա բայց մենք դիֆերենցիալը կուսումնասիրենք, երբ որ մի քանի չափանի ֆունկցիաներ անցնենք։ Հիմա այս պահին ձեր համար ուղղակի սա նկար է, ու այս f(x) այս կողքը էս dx գրած է, դա ինչ որ գործողություններ հարմար անելու համար է, հա։ Հիմա կգնանք առաջ, սա կհասկանանք, հա, ինչա։ Շուտ մենք over the process-ում ինտեգրալ անցելա, թող ձեռ բարձրացնի, էլի մի հատ հասկանանք։ Իսկ եթե the process-ում չի, բայց գիտի։ Հա, էլի, էլի ձեռ բարձրացնի, կով գիտի ինտեգրալը ինչ է, անորոշ է, էլի։ Մի խոսքով ժողովուրդ, եկեք, հենց որ մենք սրան որպես նկար ենք վերաբերվում, հեսա գնանք առաջ կհասկանանք, հա, այդ ինչ նկար է։ Ուրեմն էս հատկությունը ի՞նչ է ասում։ Լավ, հիմա երբ է ժողովուրդ f-ը կոչվում ինտեգրելի, հա, այդ ֆունկցիան երբ ենք ասում ինտեգրելի։ Երբ որ նախնականը գոյություն ունի։ Երբ որ, հա, երբ որ ինչ որ նախնական ունի, դեպքում ասում ենք ֆունկցիան ինտեգրելի։ Այդ ֆունկցիա ինտեգրալ ասելով հասկանում ենք այս նկարը, ու այդ նկարի տակ էլ հասկանում ենք այդ իր ինչ որ նախնականին գումարած հաստատումն է, հա։ Լավ, հիմա ես ինչ ասեմ, ասում եմ, թե ինչ որ մատ f ֆունկցիա վերցնենք, ու իրան բացվածենք ինչ որ մատ իրական թվով, հա։ Ապա այդ եթե f-ը ինտեգրելի է, ապա a անգամ f-ը նույնպես ինտեգրելի է, ընդ որում a անգամ f-ի ինտեգրալը կարա ներկայացնել a անգամ ինտեգրալ f(x) dx տեսքով։ Այսինքն էս a-ն ինտեգրալ տակից դուրս է գալիս։ Մասը ո՞նց ապացուցենք։ Ինչ ուզում եմ սա ապացուցել։ Կարա ինտեգրալի ոնց որ սահմանը փորձենք բացած գրենք, ոնց որ սահմանման։ Փորձենք։ Մենք ինչ եկեք դուք այս մասը, հա, փորձենք գրենք ինչ որ է։ Այս մենք ինչ գիտենք, գիտենք որ այս f-ը ինտեգրելի է, հա։ Այս f-ի մասին կարանք ինչ որ ինֆորմացիա ասենք։ Դե ասենք f-ով նշանակենք այս փոքրատառ f-ի ինչ որ նախնական, հա։ Դենք f-ը հավասար է f։ Հիմա այս h մասը ես ոնց կարամ գրեմ։ Այս ինտեգրալ f(x) f(x) dx-ը ապա կլինի f + c, հա։ Հա։ Հետո A անգամ f-ի նախնական կարա՞ք ինձ ասեք։ Կարա՞ շաքի ասես A անգամ f-ի նախնական։ A անգամ մեծատառ է։ Ահա, այսքան մենք գիտենք, չէ՞, որ A անգամ մեծատառ f-ը թե ես ածանցեմ, A-ն գիտեմ, որ դուս է գալիս ածանցյալից, այսինքն կլինի A անգամ f։ Այս A անգամ f-ն էլ
եղավ անգամ փոքրտարեֆի նախնական։ Այսինքն ես ինչ կարամ գրեմ։ Ես կարամ գրեմ, որ ես ինտեգրալ a f(x) dx-ն էլ հավասարա հետեւյալին։ Անգամ f + c։ Անգամ f գումարած c։ Հիմա այս երկուսը եկեք մենք այսպես բան հասկանանք, հա։ Հիմա լավ, a անգամ f(x) dx ինչ կլինի։ Անգամ f(x) dx-ը dx-ը կլինի a անգամ f + a անգամ c, հա։ Տեստեր երկու կողմը այով բազմ պատկեցի սուտ։ Հիմա սա օսա նույնն են, թե չէ։ Հա։ Են նույնը։ Որովհետև a-ն էլ է կոնստանտ, c-ն էլ է կոնստանտ, իսկ այդ ինչ ուզես կարող լինի։ Ահա, այսինքն էս a անգամ c-ը այդ a-ն ֆիքսած է, բայց c-ն ինչ ուզենք կարող լինի, հա։ Այստեղ էլ a անգամ f + c-ը, այստեղ էլ c-ն ինչ ուզենք կարող լինի։ Լավ։ Հիմա ասենք մի հատ հարց ձեզ։ On հավասար 0 դեպքում էս ամեն ինչը ճիշտ է, թե՞ չէ։ Օրինակ էս գրվածը։ Մեն առաջի տողը ճիշտ է, հա։ Ճիշտ է այս տողը, ժողովուրդ։ Դրան հավասար է։ On 0 դեպքում։ Դա ինչ որ մտ ֆունկցիան ցույց համատում ենք բազմության հետ, չենք կարող։ Չէ, չէ, ճիշտ չի։ Որովհետև այս կողմը գրած է 0 անգամ ինչ որ բան, իսկ ձախ կողմը գրած է կոնստանտ։ Ահա, այսքան աճ կողմը գրած է 0 անգամ ինչ որ մատ ֆունկցիաների բազմություն, չէ՞, ցախ ինչ ֆունկցիա վերցնես 0-ով բազմ պատկես, 0-ա լինելու։ Իսկ այս ցախ կողմը գրած է 0-ի ինտեգրալ, իսկ 0-ի ինտեգրալը ո՞րն է։ Ինչ ասած ենք 0 լինի։ Կոնստանտները, չէ՞, այսքան ստեղ գրած է կոնստանտներ, ստեղ չէ, այսքան տեսեք, ան 0 դեպքում ճիշտ չի։ Այսքան բացի ան 0-ից սա ճիշտ է, այնտեղ սլայդում պետք է ավելացնել, հա։ Լավ, նաթեն, լավ, հեսա այդի ընթացքում ինձ թվում է լի կառաջան այդ հարցը։ Ինտեգրալ f + g-ն էս տեսքով կարելի ներկայացնել նույն ձևով կարող կապոցեք։ Ու հիմա փոփոխականի փոխարինման վերաբերյալ ինչ որ տես մի բան, հա։ Ինտեգրալն փոփոխականի փոխարինում դպրոցում ինձ թվում է առած կլնենք, բայց եկեք այդ փոփոխականի փոխարինման այդ բանը ոնց որ տես ձևակերպենք, հա։ Այսպես մի հատ հատկություն տես ֆորմալ ձևակերպենք, հա, տես բանձրում դու հասկանաք, հա, ինքը այս ինչա ներկայացնի։ Ուրեմն, եթե ունենք ինչ-որ մատ f(t) ֆունկցիա, հիմա դեռ ունենք մատ f ֆունկցիա, այսինքն f(f) ֆունկցիաներ ունենք, որ f-ը f-ն էլ f անընդհատ է, f-ի ացենցիալն է անընդհատ։ Ընդ որում ինչ-որ միջակայքի վրա, հա։ Ահա, ինչ-որ միջակայքերի վրա։ Հիմա ու f(x)-ն էլ ընկած է t-ի մեջ։ f(x)-ը ասելով ինչ եմ հասկանում, f-ի մեջ բազմություն դրած։ f(x)-ի բոլոր նախնականները, հա։ f(x) f(x) ուղակի ասում, f(x)-ի բանը որն է։ Արժեքների բազմությունը։ Ահա, արժեքների բազմությունը, որ x-ը դնում ենք f-ի մեջ, ապա ինչ է ստացվում, էլ։ Այսինքն եթե x-ից տարբեր տարբեր դնում ենք f-ի մեջ, այդ ամբողջը ինչ է ստացվում, էլի։ Ուզում եմ ցախ t-ում ընկած լինի։ Խեմ ուզում ժողովուրդ, որ այս f(x)-ը t-ում ընկած լինի։ T-ն էս f-ի որոշման տիրույթն է։ Որ կարողանանք t-f f-ի մեջ տեղադրենք այդ f-ը։ Ահա, որ կարողանամ այս բարդ ֆունկցիան նայեմ, հա, այս f(x)-ը կարողանամ դնեմ f-ի մեջ։ Իսկ ասենք հատկություն տեղի ունի ժողովուրդ f(x)-ի f(x) անգամ f(x) dx-ը հավասար է f(x) + c։ Հիմա այս հատկությունը ո՞նց ապահովենք։ Կարող ենք ցույց տանք, որ f(x)-ը f(x)-ի ացանցիալը։ Մենք բարդ ֆունկցիայի ացանցիալի մասին խոսացել ենք ժողովուրդ, ոնց որ թե չենք խոսացել, թե ես չեմ հիշում։ Հա ժողովուրդ։ Ոնց որ չենք խոսացել։ Ոնց որ չենք խոսած, եկեք խոսանք էլի բարդ ֆունկցիա ցինցելի մասին։ Այսինքն թե ինչ որ f-ը ժե ֆունկցիաներ ունեմ, հա։ Ասենք f-ը x-ի ստանում է r, հա։ G-ն էլ ինչ որ y-ի ստանում է x։ Ու ես s f ժե x ֆունկցիան եմ նայում, հա։ f ժե x ֆունկցիա ացանցիալը, հա, սրա ացանցիալը, հավասար է f շիխի ացանցիալը ժե x կետում անգամ ժե շիխ x։ Կամ f(x)-ի ացանցիալը g(x) կետում անգամ g(x)-ի, այսինքն եկեք ֆիքսենք, հա, որ f(g)-ի ացանցիալ ու f(g)-ը իրարից տարբեր բաներ են, ժողովուրդ։ Այս f-ը իրարից տարբեր բաներ են։ Դե վստա f-ի ացանցիալն է մեջը տեղադրած g(x), իսկ սա f(g)-ի բարդ ֆունկցիայի ացանցիալն է։ Սա ո՞նց կարանք ապահովենք։ Բարհամ ինչ որ հարց ունես։ Սա ո՞նց կարանք ապահովենք։ Ասենք f(g)-ի 0-ի
Ha, բայց էսի էս fg-ի ֆունկցիան, նայի դու դես դու էս երկուսը խաղալում ես իրար, էս ու էս, էլի։ Հիմա մենք ինչ ենք անում։ Եթե ես գրեի f-ի g-x, կասացի ճիշտ կներ, էլի, էս հա սահմանումը տենց կներ, այդտեղ կներ g-x-ից հանած ինչ որ մի բան։ Բայց հիմա ես ասում fg-x ացանցիալ, այսինքն f-ն ասում f(x)-ը թող լինի հավասար f g-x-ը, հա, ու ուզում f-ի ացանցիալը գրեմ։ F-ի ացանցիալը ո՞նց գրեմ։ Գրեմ սահման fx հանած fx0 բաժանած x minus x0 մա fx-ի տեղը դեղավորում իր արժեքը ու ստացվում է էս էլի հա հասկացել հիմա ստեղ ասում եմ այդ բաժանեմ gx հանած gx0-ով մա բազան պատկեմ gx հանած gx0-ով էս կտոր ինչի է ձգտում yeah ցանկ չի հիմա նայեք ժորտ եկեք մա տես թեորեմը ձևակերպենք հա նորմալ էլի ուրեմն թեորեմի ձևակերպումը հետեւյալն է եթե f(x)-ի ստանում ա ժեն y-ի ստանում ա x հա ու x0-ն պատկանում ա y x0-ն պատկանում ա y հա ապա f համադրույթ ժեն ապա եթե ժեն ազանցելիա x0 կետում կամ ժեն ազանցելիա x0 կետում եւ f-ը ազանցելիա gx0 կետում ապա f համադրույթ ժեն ածանցելի է x0 կետում այս է թեորեմը թե ժեն x0 կետում f-ը gx0 կետում ապա f համադրույթ ժեն x0 կետում հիմա վերցրեցինք x0 կետում սահմանումը գրեցինք հիմա սահմանան սահմանը բաժանեցինք բազան պատկեցինք հիմա այս կտորը ինչի է ձգտում Դուք մաժ եշտիխ x0-ի, որովհետև ջեն x0 կետում ածանցելի էր։ Իսկ ես կտորը ինչի ազգտում։ F ածանցալ չէից։ F ածանցալ ջեն ի՞նչ տեղադրած։ X0։ X0, հա։ Ախի ազգտում f-շիխ gx0-ի դա։ Դե gx-ը gx0-ի է ազգտում։ Ահա, ախի ազգտում gx-ը gx0-ի, որովհետև ջեն x0-ը ածանցելի է։ Քանի որ ժեն x0-ը ասանցելի է, դեպի ժեն x0-ն նաև անընդհատ է։ Իսկ քանի որ ժեն x0-ը անընդհատ է, դեպի gx-ը ձգտում է gx0-ը։ Այսինքն ցեք արգումենտը f, ինչ որ արգումենտ հանած f արգումենտ, բաժանց այդ արգումենտների տարբերություն։ Իսկ գիտենք ես ձգտում ա սրան։ Եթե բայց ցեք ստացվում է f-ի ասանցելը այդ կետում, էլի։ Այս կետում։ Ինչին որ ձգտում ենք, էլի։ Այսինքն ցեք կունենանք f' gx0 անգամ գիտենք որ f-ը ածանցելի է gx0 կետում, հա, անգամ g-ի x0։ Իսկ ստացանք այդ ինչ-ինչը որ պետք էր։ Հարց կա ժողովուրդ ես բաց ֆունկցիա ասենցիալի մասին թեորեմից։ Որ խնդրեմ մի հատ եք ասեք, ինչի մեր մոտ ստացվեց f(g)x0։ Ահա, դա լավ չհասկացա հարցը։ Վերջում էլի, այդ որ գրելենք f-ը։ Էս ինչի ստացվեց։ Այո, այո։ Ահա, քեքը դի մի հատ էլ ասեմ։ Իսկ ես ինչ եմ ուզում տենամ, ուզում եմ տենամ
Այս սահմանը ինչի է հավասար, հա? X0 fgx fgx minus fgx0 բաժանած gx minus gx0 Եկեք gx-ը նշանակեմ y-ով, հա? Հիմա, երբ որ gx-ը նշանակեմ y-ով, gx0-ը նշանակեմ y0-ով Հիմա, երբ որ x-ը ձգտում է x0-ի, համաձայն ենք, որ y-ը ձգտում է y0-ի։ Այո։ Ահա։ Հիմա որ այսքան ինչ կարամ ասեմ, այստեղ այստեղ էս ամեն ինչը ոնց կարամ արտագրեմ, որ դիմենս եմ գրում, տակը ոչի բան չեմ գրում, նա fy, հա, հանաց fy0, բաժանած y minus y0, ուստեղ ինչ եմ գրելու, x-ը ձգտում է x0-ի փոխարեն։ Y-ը ձգտում է y0-ով, չէ՞, որովհետև քանի որ անընդհատ է x-ը ձգտում է x0-ով, ուստեղ նույնն է, հա, x-ը ձգտում է x0-ից հետևում է y-ը ձգտում է y0-ով։ Հա։ Իսկ էս ինչի է հավասար, էս հավասար է f-ի y0-ի, հա, սահմանման։ Իսկ y-ը ձրան ի՞նչն էր։ Հա, x-ը ձրան էր, չէ՞, դրա համար է դա։ Հա, լավ, մերսի։ Հարցեր ժողովուրդ։ Ուրեմն էս բաց ֆունկցիա ծանսման կանոնն է։ Հիմա այնտեղ ի՞նչ էր ասում այնտեղի թեորեմը։ Ասում է հետևյալը։ Որ եթե S ածանցեմ, ստանալու եմ S, չէ՞։ Այդ է ասում թեորեմը։ Տենց ենք, չէ՞, սահմանը նախնական, այդ ինտեգրալը, հա, որ S պետք է լինի նախնական։ Որ S ածանցեմ, խի է լինելու S։ Մեծ F-ի ածանցյալը փոքր F-ն է։ Մեծ F-ի ածանցյալը փոքր F-ն է, հա, որովհետև զուտ այդ բաց ֆունկցիա ծանցյալի բանաձևն է գրում ու ստացվում։ Հիմա եթե մի քիչ խոսանք, հա, այս բանալի վրով։ Ուրեմն այս d ասվածը, հա, այս d, այս որ սենց գրում ենք, հա, այս dx ասվածը, իրականում այս իհարկե այդքան էլ նկար չի, այսի սահմանվում է, հա, թե այս dx ասվածը ինչն է, ուղղակի չեմ ուզում տենց շատ խորանանք, թե այդքան խորը պետք չի, էլի, բայց եկեք սենց նայենք, հա, այս dx ասվածը դուք ոնց որ ընդունեք սենց բան, հա, այս d, եթե որ d-ն գրում եմ ինչ-որ մի ֆունկցիայի կողքը, ապա սեղից լուսագալի հետևյալը, հա, սա գլիմա հավասար f-x dx։ Իսկ այս նկարը սենց եմ սահմանում, հա, df-x նկարը սահմանում եմ սենց, df-x նկարը սահմանում եմ սենց, f-x dx։ Հիմա այսքան d, եթե f-ին վերցնեմ հավասար x, ինչ կստացվի ստեղ, որ f-ը վերցնեմ x։ Ասպի dx-ը հավասար dx, հա, ստեղ, որ f-x-ը հավասար է 1-ի։ Այսքան հիմա սենց բան, հա, եթե ես գրում ինտեգրալ, ասենք, f(x) հա f(x) ասենք f(x) dx ես նկարը կարամ sense ձևափոխեմ հա այսինքն գրեմ այդտեղ f(x) f(x) dx էլի sense կարամ գրեմ այսինքն սովորաբար sense եմ գրում հա ես կարելի է sense գրել dx որտեվ ես dx-ի կողքից դուս կգա f(x) այսինքն ինչ է ժողովուրդ եկեք պատնորից հա տենանք որ ես գրել եի f(x) dx ես ուղղակի մատ նկար էր Ուղղակի ինչ որ ինտեգրալներ հաշվելուց, այսքան ինտեգրալ հաշվել ինչ է նշանակում այս դեպքում, նշանակում է հաշվել ֆունկցիայի նախնական։ Ինչ որ ֆունկցիաների նախնականներ հաշվելուց, եսի դրածը այս dx-ը նրա համար էս կողքը, որ ինչ որ գործողություններ հեշտ լինի անել, էլի։ Իսկ այնտեղ հեսա կտնանք ինչ որ տարբեր գործողություններ կա, բայց գործողությունը մեր գործը ահագին հեշտացնի։ Դրա համար այս dx-ը դրած կողքը։ Թե չէ, ես եմ հասկանում, կարամ գրեմ f(x) ինչ որ, չգիտեմ, ուստեղ ոչի բան, կարամ ուստեղ գրեմ f(x) ստեղ գրեմ, չգիտեմ, վազգեն, էլի օրինակ։ Վազգեն ստեղ էսի հավասարանի f(x) + c, այսինքն ես եմ որոշողը, հա, թե ստեղ ինչ գրեմ։ Լավ։ Հիմա այս dx-ը, ցոր x-ի դիֆերենցիալ հասկացողությունն է, էլի, այս ֆունկցիայի դիֆերենցիալ ասված, ֆունկցիայի դիֆերենցիալ ասվածն էլ, էսա df(x)-ը հավասար f(x) dx։ Հիմա դրա համար էս f(x) dx-ը փոխարեն գրում են df(x), էլի, այսքան դուք էս բանը f(x)-ը, ես շատ խորը պետք չի, էլի, չեմ ուզում խոանամ, ինչ որ դիֆերենցիալ սահմանեմ, էլի, դրա համար։ Okay, ես հիշեք, որ ես d-ի տակից sense ածանցիալ դուսակալես ածանցիալ, էլ։ Այդքան բա։ Հիմա հաջորդ բանը։ Շատ ուրեմն եկեք մենք էս ճանանենք։ Հեսա էս լասեմ նոր, էլի, միտքը չկտրվի, էս լասը, էս լասը մանենք։ Շատ էս c1-ի մասին խոսացել ենք, թե էս c1-ի ինչ է նշանակում։ Չէ։ Ուրեմն, ընդհանրապես որ տեսնեք, հա, ինչ որ տեղեր գրած, ասենք CX, հա, CX տենակ, այսի ասենք խոսացել ենք, որ սա X-ի վրա անընդհատ բոլոր ֆունկցիաների մեշոկն է, հա, բոլոր ֆունկցիաների տարածությունն է։ Սա գծային տարածություն ստացվում, հա, ժողովուրդ։
Սանկե x-ի վրա անդալ բոլոր ֆունկցիաների տարածությունը։ Գծային տարածությունն է թե ոչ։ Ահա, պետք է որ։ Չի ա գծային տարածությունը ինքը։ Դե եթե կոնստանտով բազմապատկենք, ինքը մեծա մեկա կլնի բան continuous։ Եթե f-ը ջեն անընդհատ են, ապա alpha f + beta ջեն էլ է, հա, անընդհատ։ Այս գումարը դու բազմապատկում միշտ անընդհատ է, հա։ Հետաբար ինքը ոնց որ էսի հելիք չի իհարկե դապնդելու համար, որ ինքը գծային տարածությունն է, բայց փորձել ոնց որ դերից կարելի է ստանալ, հա, որ ինքը գծային տարածությունն է։ Այն մյուս հատկությունները կարելի է ստուգել, տեսնել, որ ճիշտ է։ Հիմա C n x ասելով, ժողովուրդ հասկանում են n բոլոր ֆունկցիաները, այսինքն f-ը պատկանում է cnx, սա նույնն է, ինչ որ ասենք, որ f-ը n անգամ ածանցելի է, n անգամ ածանցելի է, ածանցելի է ու իր n-րդ ածանցյալը f nx-ը անընդհատ է։ Քան f nx-ը պատկանում է այդ cx-ին։ Այսինքն նորից եմ ասում, f-ը պատկանում է cnx, ասում են, որ ինքը n անգամ ածանցելի է, այսինքն n անգամ կարող ենք ածանցենք, իսկ n-րդ ածանցյալն էլ անընդհատ է։ Հենց կարճ, էսի կարճ կանցում են, կարդում են f-ը n անգամ անընդհատ դիֆերենցիալի է։ N անգամ անընդհատ դիֆերենցիալի։ Իսկ եթե f(x)-ը հավասար է x, այսինքն երկու անգամ ածանցելուց արդեն ոնց որ 0-ներ կլինի։ Դե 0-ը ալում, բայց 0-ն էլ հա կարող ես ածանցես, էլի։ Այսինքն ինքը անվերջ անգամ ածանցելու է։ Այո, այդտեղ ասեմ, եթե գրում ենք c անվերջ x, f-ը պատկանում է c անվերջ x, ես նշանակում եմ, որ f-ը անվերջ անգամ ածանցելի է։ Օրինակ f(x)-ը x-ը անվերջ անգամ ածանցելի է։ Հիմա եթե f-ն ուժեն c1x-ից են, ապա sense բան տեղի ունի։ Սա կոչվում է մասերով ինտեգրում, ժողովուրդ։ f dj-ն հավասար է f j հանած ինտեգրալ j df։ Այսի եթե d-ի թտակից հանած գրենք, ի՞նչ կլինի, ժողովուրդ։ Գնասում ինտեգրալ f dj-ն, հա, հավասար է ինտեգրալ f j-ից հանած ինտեգրալ j df։ Կարա՞ք էս d-ի թտակից հանած ասեք։ f j-ից dx։ Իսկն էս fx j-ից x dx-ը, հա, հավասար է f(x) g(x) հանած ինտեգրալ g(x) f(x) dx։ g(f)x, g sense f(x) dx, հա, իսկ sense բան տեղի ունի։ Սա կոչվում է մասերով ինտեգրում։ Հիմա մի հատ էսի ինչի՞ց է գալու, ժողովուրդ, էսի։ Էս բանաձևը որտեղից է գալիս ես դες։ F անգամ g-ի ածանցյալը, որ f(x)-ը Սա f'-ն է, պլյուս f'-ն է, հա։ Լավ։ Միա լավ, ասի կապոցեք։ Հիմա մտա հարց ձեզ։ Սենս էս սա ճիշտ է, որ սենս գրեմ f(dg) + ինտեգրալ g df-ը հավասար է f անգամ g։ Այստեղ չպետք է գրեմ, այս վերևը չպետք է գրեմ, այտեղ պետք է գրեմ։ Հա, որտեղ այնտեղ ինտեգրալը էլի բազմությունն է, չէ՞։ Ահա։ Անաց ինտեգրալը։ Իսկ սա ցախկումը բազմությունն է, աճ կոմը դուք ինչ որ ֆունկցիա։ Ստեղ էս c-ը իր կպտում է, հա, ստեղ էս մա c1-ը դուս գալիս, ստեղ մա c2-ը դուս գալի, կպտում մա c-ն դառնում։ Իսկ ստեղ ոչ մի c չկա աջ կողմը, հա։ Հետաբար ես sense չեմ կարա գրեմ։ Իսկ ստեղ համ ստեղից է, համ էս մեկից է c դուս գալիս, հա։ Համ ստեղից է c դուս գալիս, այսինքն ստեղ հավասարության երկու կողմը բազմությունն է։ Իսկ ստեղ ցախումը բազմությունն է, իսկ աջ կողմը չէ։ Հետաբար որպեսզի սրանք երը հավասար են, պետք է գրեմ ստեղ f(g) + c։ Այդ անորոշ հասկացողությունը դերից է գալիս, էլի ժողովուրդ, որ որոշակի չի, էլի, այսինքն անորոշ ինտեգրալ, այսինքն մի հատիկ ֆունկցիա չէ, էլի, ինքը անորոշ է, ինչ ֆունկցիա, ինքը ֆունկցիաների բազմությունը։ Դե մի հատ sense բանը փորձեք հաշվել, ասենք ինտեգրալ x logarithmic dx-ը։ Այսի sense գրեմ, սա ամբողջովին զգանք հաշվենք, ով բանը թող մտածես 5 րոպե վանթացքում ուզում է։ Հիմա 5 րոպե այդ միջում ժողովուրդ։ Լավ, այս x-ը ստեղ հանենք, հա, որովհետեւ ավելի հեշտ է, այսպես ուղղակի։ Ինտեգրալ ln(x) dx-ն եմ ուզում հաշվել։ Հաշվեցիք, ժողովուրդ։ Այո։ Ես հաշվեցի, պրոստը տենց մի քիչ ոնց որ կիսատ պրատ ինտուիտիվ ձևով։ Չէ, եկեք։ Մասերով ինտեգրենք կլինի։ Ահա, մասերով ինտեգրենք, ոնց ենք ինտեգրում մասերով։ Դե մեր f-ը ջեն կասեք, որը որն է։ f-ը ln(x)-ը, ջեն x-ը։ Բանաձևն է ելնում f անգամ g - ինտեգրալ g df։
Այսինքն կլնում է x լինի x, հանած x անգամ d լինի x, հետո x-ը տալիս։ Այս լինի x-ը ի՞նչն է։ Լինի x-ը d լինի x-ը 1 x-երով dx-ն է։ Այսինքն սա կլինի 1 dx, հետո դա լնում է x լինի x հանած 1 գումարած c։ 1 հա հանած x կներեք։ Հանած x գումարած c, հա, այսինքն այս ինտեգրալը եղավ սա։ Այսի հույսով եմ չկար, չէ՞ դա այն է մեջորդ։ Չէ, դրա հակադարձն է։ Լավ։ Հիմա անորոշ ինտեգրալից հարց կա, ժողովուրդ։ Հիմա անորոշ ինտեգրալից ուզում ենք հասնենք հիմա որոշել ինտեգրալի, հա։ Այս որոշել ինտեգրալը դե ոնց որ պատասխան որ հուշում ա ունը, հա, որ այտենց ինտեգրալուս ինտեգրալուս մի հատիկ պատասխան ենք, հա, ունենալու։ Ոչ թե այտենց լիքը պատասխաններ։ Մենք եկեք հասկանանք, հա, այս որոշել ինտեգրալը որն է։ Իրա սահմանը մի քիչ խառն է իրականում, ժողովուրդ, բայց պետքա փորձեք լավ ըմբռնեք, հա, թե այդ սահմանը ինչ է, էլի ուզում մեզնից։ Հիմա ոնց որ նախ մենք սահմանում տանք, հա, թե ինչ ենք հասկանում AB հատվածի տրոհում ասելով, հա։ Մենք շուտ ցած AB հատված ունենք, կա ասենք, որ այս կետերի բազմությունը է 0 x 1 x n։ Այս AB հատվածի տրոհում, հա, դատեկի կսկսում սենց հարց, հա, ժողովուրդ, որոշել ինտեգրալի սահմանում ովքեր գիտեմ, հա, դուք ձեր բացասնեն, դրանք քանի օգի կա։ Իսկ որոշել ինտեգրալի սահմանում ասելով, այդ չեմ հասկանում, հա, որ ասեք նախնականը հաշվեք, ծայրակետից հանեք, հա, այդ չի սահմանումը։ Ովքեր որ տենց են մտածում, թող դերները իջացնեն, էլի։ Դպրոցում չեք անցնում, հա, որոշել ինտեգրալը, թե որոշել ինտեգրալ անցնում ենք, բայց ձեր ասած ձևով կամ էլ եթե իմաստային ֆիզիկայից ենք անցնում։ Լավ, լավ։ Հիմա sense AB բազմության, AB բազմության AB հատվածի տրոհում ասելով կհասկանանք, այս պարզ է սպեյն կանոնենք AB հատվածի տրոհում, թե տեղի ունի այս պայմանը, հա։ Այսքան ծայրակետերը, հա, այս x0 xn համբաս ոնց որ IFB թվերի հետ են համընկնում, իսկ նաեւ այսպես հերթով դասավորած են, հա, x0 x1 եւ այլն sense xn։ Բայց սպեյն կանոնենք այս AB հատվածի տրոհում։ Ու այս տրոհման համար sense նշանակումներ կանենք, դելտա x-ով կհասկանանք այս ամեն հաջորդից հանած նախորդը, հա, x-ի պլյուս 1-ից հանած x-ին։ Այս դելտա x-ն էլի մատ նկարա, հա, այս նկարին, այս նկարով կնշանակենք x-ի պլյուս 1-ից հանած x-ին։ Ու լյամդայով էլ կնշանակենք այս բոլոր տրոհումներից ամենամեծը։ Այսինքն այս AB հատվածը բաժնում ենք ինչ-որ հատվածների, հա, այդ հատվածներից որի երկարությունը ամենամեծն է, այդ ամենամեծը կնշանակենք լյամդայով։ Ու կանվանենք այս պե տրոհման տրամագիծ։ Այսինքն, մենք գցենք, հա։ Ուսենց ինչ-որ AB հատված ունենք, ունենք իր ինչ-որ տրոհում, հա, սա x0-ն է, x1-ը, այստեղ x2-ը, ասենք այստեղ x3-ը, այսինքն x4-ն է, հա։ Ինչ-որ մի տրոհում է, հա։ Այս տրոհման համար այս x2 հանած x3-ը, x3 հանած x2-ը կլինի մեր լյամդա։ Ինքը ամենամեծն է, հա, այստեղ։ Կա սա դելտա x1-ն է, սա դելտա x2-ն է, սա դելտա x3-ն է, սա էլ դելտա x4-ն է։ Դելտա x3-ը ճիշտ գրեցի, ժողովուրդ, թե դելտա x0-ը կա գրեի իմ սահմանման։ Դելտա x-ին x-ի պլյուս 1-ը 0-ով է, հա, ուրեմն 0-ով է, հա, մի հատ ինդեքս հետ են գալիս, հա, այստեղ 0, 1, 2, 3, հա, դելտա x2-ի x3-ի հանած x2 հավասար լյամդա, հա, ահա։ Կտրոհումը է ամենամեծը, հա։ Հիմա ըստ ցես, ժողովուրդ, այս ամենամեծը նայելու իմաստը որն է, այսի որտեղից պետք է գա, էլի։ Ովը որ գիտի, թող չասի, հա, ովը նոր հասկանում է, թող ասի։ Այս ամենամեծ նայելու իմաստը որն է։ Որ դուք տեսնեք 0-ը, այնպես։ Ահա, էլի, որ այս ամենամեծը, եթե ձեր տեսնեք 0-ը, սա ձգտելու են 0-ի, հա, իսկ այս տրոհումը քիչ-քիչ գնալով ոնց որ սա ղաբեն գրկելու է, էլի, դենց ասած։ Մենք գնանք կհասկանանք, հա։ Ահա։ Հիմա ուզում ենք սահմանել, թե ինչ է նշանակում Ռիմանի ինտեգրալային գումար։ Եթե ինչ-որ մի հատ f ֆունկցիա ունենք, որը որոշված է AB հատվածի վրա, ու ասենք ինչ-որ x-ի x-ի պլյուս 1-ից ինչ-որ sense x-ի թվեր ունենք, հա։ Իսկ x-ին x-ի x-ի պլյուս 1-ում է, in 0-ից n-ը մինուս 1, հա։ Ապա այս գումարին in 0-ից n-ը մինուս 1 f x-ի դելտա x-ին կանվանենք Ռիմանի ինտեգրալային գումար։
Իսկ ինչ ենք ասում, որ ասում ենք այս x-ի հետ հեղադրում ենք f-ի մեջ ու բազմ հատկում ենք իր համապատասխան հատվածի երկարությամբ։ Մենք եկ հասկանանք, հա, երկաչափորեն էս լիմանի ինտեգրալային գումարը դրանից ինչա ներկայացնում։ Այսինքն, սենց մի բան ունեմ, հա, ասենք սենց կա ֆունկցիա ունեմ, այստեղ ab հատվածն է, հա, ab հատվածում էս ֆունկցիան եմ նայում, ու ասում ստեղ ինչ-որ սենց տրոհում եմ վերցնել, հա, այս էլի x0-ը, դեք սենց ներքևը գրեմ, հա, այս x0-ը, այս x1-ն է, այստեղ x2-ն է, ասենք էս էլ x3-ն է, հա, այս էլ x4-ն է, Սենց ինչ-որ բան եմ վերցի, մենք ասում ենք կգնայինք գումար n հավասար 0-ից n minus 1 fx-ի դելտա x-ին, հա։ Հիմա տենը հավասարա 4-ի։ Իսկ նանում գումար n հավասար 0-ից 3 fx-ի դելտա x-ին, որտեղ էս x-ին որտեղից էր։ X-ին x-ի x-ի plus 1 հատվածից է։ Իսկն որև է կետ, հա, իսկն հիմա առաջի գումարին, հա, նայենք սրա, այսի 3-ը, այսի 4-ը գումարելի է, հա, առաջի գումարին որն է, fx0, delta x0, սրանից ինչ է ներկայացնում ժողովուրդ, ստեղ ինչ-որ մատ fx0 կետ եմ վերցնում, սենց բարձանում եմ, f-ը գտնում եմ, հա, այսի fx0-ն է, ու ասում եմ, այս fx0-ն բազմապատկեմ այս հատվածի երկարությամբ, դա ինչ է տալու ինձ, այդ ուղղանկյուն մակերեսն է չստացվում։ Կան դե սենց ուղղանկյուն նայեմ, հա, դեք դա սենց մուկ անեմ ստեղ, կարում եմ ուղղում ենք, սենց մատ ուղղանկյունով եթե նայենք ստեղ, այս ուղղանկյուն մակերեսն է, հա, ստացվում, որտև սա fx0-ն է, հա, այս էլ դելտա x-ին է, հասնալու ենք այս ուղղանկյուն մակերեսը, հիմա հաջորդ քայլը ասենք ստեղ եմ վերցնում, հա, այդ x-ի 1 եմ վերցնում ստեղ, ու այդ սենց բարձանում եմ fx-ի 1-ը գտնելու, Ռեկա էս fx-ի 1-ը գտա։ fx-ի 1-ը գտա, հիմա ուզում հասկանամ, թե էս երկրորդ գումարը, հա, իսկ այստեղ 1-ը լով էլ այնց ինչա ներկայացնում։ Այստեղ էլի ինչ պետք է անեմ, էս պետք է սենց կամ, հա, էս ուղղանկյունը պետք է նայեմ։ Էս ուղղանկյուն մակերեսն է։ Մյուսերն էլ այստեղ ինչ-որ սենց ուղղանկյուն մակերես, հա։ Էսի բարձրանանք գտնենք ստեղ, ասենք այս չոր ուղղանկյան մակերեսը առնելու, ստեղ էլ ինչ-որ ուրիշ ուղղանկյան մակերեսը լինելու, հա, ասենք այս ինչ-որ ուղղանկյան մակերեսը լինելու, այսինքն մենք ինչ ենք, ռիման ինտեգրալային գումարով հասնելով հասկանում ենք այս սաղ, էլի այս սաղ իրար հետ, այսինքն այս սաղ բաները իրար հետ գումարած այս մակերեսները, հիմա նա հարց է, ես ինչ է, ասենք եթե ես բռնեի շատ ավելի մանր անեի, հա, ոչ թե սենց տրոհում վերցնեի, հա, սենց x3-ից x4 վերցնեի, այդ x0-ից x1000 վերցնեի, հա, ասենք սենց չփոքր սենց տրոհումներ անեի, ապա ինչ կունենա ես, ասի ինչ հենց կներկայացնեմ, այսինքն ինչ որ սենց որ շատ փոքրանանք, հա, ինչքան փոքրանանք, այնքան էս ավելորդ մասերը ստեղերի, սենց գնալու են, հա, ինչքան որ տենց փոքրանանք, հա, ինչքան այնքան էս բաները էս տենց դուրս ինչ-որ տենց ավելորդ մասը չեն ելնելու, էլ ինչքան տենց ավելի փոքրանանք, ոչ դուրսը, ոչ ներսը, հա, սենց տեղ էսը չի ելնելու, էլ ինչքան սենց փոքրանալու ենք, այնքան էս ինտեգրալի տակի, էս կորի տակի մակերեսը կարող ոնցոր մոտարկելու ենք, հա, ուղղակի քիչ մակերես ասվածը մի քիչ բան չի, ոնցոր մակերես մարդ կա ժողովուրդ, որ դեզ ինձ կարա մակերես սահմանի, թե ինչա մակերեսը, եթե գիտենք ինչա միավորը, բան սահմանենք ոնցոր, դե ասենք, ասենք գիտենք բանը, ուղղանկյան մակերեսը գիտենք ինչա, ուղղանկյան մակերեսը կողմերի արտադրյալն է, տենց ենք սահմանել, հիմա ասենք պատկերի մակերեսը, հիմա ասենք սրա մակերեսը ասելս ո՞նց էս հաշվելու, բաժանելու ենք էլեմենտար մասերին, ես որ կարենանք այդ կորությունները ուղիքից համարենք ու տենց արկենք ուղղանկյուններ, մակերեսները հաշվենք, գումարենք իրար, այսքան նկանք գալու ինչ-որ տենց սահմանի բան, չէ, սահմանի գաղափար, ու հետո նենց չի, որ բոլոր պատկերները կարողանալու եք տենց փոքր քառակուսին, փոքր բաներով մոտարկեք, որ ստանաք բան, էլի, որ կարողանաք այդ ուղղանկյունների կամ ուղղանկյուն եռանկյունների մակերեսներով գումարեք իրար, էլի, ասենք տենց այդ ելեմենտալի մաթեմատիկայի ինչ-որ տենց բան կա, ընծողություն կա, հա, որ տենց բաներով են զբաղվում, ասենք կա ինչ-որ քառակուսելի պատկերներ տենց բան կա, հա, սահմանում կա, հա, որ պատկերներն են կոչվում քառակուսելի, ու մակերեսը սամնում մենակ քառակուսելի պատկերների համար, այլ ինչ-որ տենց բաներ կա, որ էլի ձեզ պետք չի, հա, դրանց մեջ խորանալ, ինքը մակերես հասկացողությունը էլի պետք սահմանման կարիք ունի, էլի,
Բայց ինտուիտիվ մենք սաղս էլ հասկանում ենք, հա, մարկետեսին, ինչն է տարածքն է, էլի, այս տարածքը ոնց որ ինչ-որ մի ձեր չափելու բան է, էլի ինքը։ Իսկ այս ուղղանկյուններով սենց մոտակելու ենք մենք այս բանի մարկետեսը, հա, այսինքն այս ինտեգրալ ասվածը, այդ որոշալ ինտեգրալ ասվածը, հենց այդ է իրենց ներկայացնելու, հա, ինչ-որ տես մարկետես հաշվելու բանը, հա, իրենց ներկայացնելու։ Մի խոսքով հասկացանք, թե ռիման ինտեգրալային գումար ասվածը որն է, իսկ ռիման ինտեգրալային գումարները անվերջ են, հա, ժողովուրդ։ Մենք x-երը, որ ես փոխեմ, ու x-երը փոխեմ, հա, տարբեր գումարներ եմ ստանալու, էլի։ Կամ x-երը, կամ եթե x-երը ֆիքսած պահեմ, x-երը մենակ փոխեմ, էլի ես անվերջատ գումարներ եմ ստանալու։ Այդ x-ին որտեղ ուզեմ կարամ ընտրեմ այդ հատվածի մեջ։ Հիմա ինտեգրալի սահմանումը։ Մենք ասենք, ոնց որ ինտեգրալի սահմանում ասելով, մած սկզբից ուզում ենք հասկանալ, մած sense բան ենք սահմանելու, թե ինչ է նշանակում, որ ես ինտեգրալային գումարը ինչ-որ թվի ա ձգտում, հա։ Ենք հասկանանք, թե ինչ է նշանակում։ Հիմա կասենք, որ ես սիգմա այդ ինտեգրալ ռիման ինտեգրալային գումարը ձգտում ա i-ին, երբ որ ես լյամդան ձգտում ա 0-ի, այսինքն տրոհման տրամագիծը ձգտում ա 0-ի, եթե ինչ epsilon-ը վերցնենք, գոյությունը այնպեսի դելտա, որ ինչ տրոհում էլ վերցնենք, որի տրամագիծը բավարարում ա սրան, ֆիքս ենք, այս պլաժորդ, որ ինչ տրոհում էլ վերցնենք, որի տրամագիծը բավարարում ա այս պայմանին, ու այդ տրոհման համապատասխան ինչ ռիման ինտեգրալային գումար վերցրեք, այսինքն այս առաջի քայլում ֆիքսեցինք, հա, դες մի հատ պատահական տրոհում վերցրեցինք, որի որ այս լամդան փոքրա դելտայից, հետո այդ տրոհմանը համապատասխան ինչ ռիման ինտեգրալային գումարը վերցնենք, ապա դրա համար էս սիգմա մինուսի մոդուլը փոքրանելու էպսիլոնից, այսինքն այս ռիման ինտեգրալային գումարը ասված ինքը երկու հատ բանից է, հա, կախված, առաջինը ինքը այդ partition-ից է կախված, հա, այդ տրոհմից է կախված, ու երկրորդը ինքը կախված է բաներից, այդ մեջը ընթրած կետերից, թե ինչ կետեր ենք ընտրում մեջը։ Այս առաջինը մենք ասում ենք մի հատիկներ, ասենք ինչ, ասենք ասում for any partition, հա, այսինքն ինչ բաներ վերցնենք, որ այս պայմանին բավարարող է, այս քայլից անցնում ենք առաջ, հա, ոնցեղ որ եթե այս քայլում ֆիքսում ենք մի հատ տրոհում, որի լամդան փոքրա դելտայից, հետո այդ տրոհման հանդեսան մի հատ ինտեգրալային գումար ենք վերցնում, դինում է պետք է սրան բավարարի, ուստեղ ինչ partition-ը վերցնենք, ինչ ինտեգրալային գումարը վերցնենք, վերջում պետք է սա բավարարվի։ Այդ դեպքում կասենք, որ այս սիգման ձգտում է i-ին, i թվին, հա, i-ն սովորական թիվը։ Այդ սիգման ո՞րն էր։ Ռիման ինտեգրալային գումարը։ Իսկ մենք այս սիգման կախված էր այս x-երից, հա, ու կախված էր այս x-երից։ Ու այս դեպքում կնշանակենք i-ն հավասար ինտեգրալ a-ից b f(x) dx։ Այսինքն այս f-ի ինտեգրալ ասելով, հա, f-ի որոշալ ինտեգրալ a-b հատվածում ասելով կհասկանանք այս թիվը, որը իրենց ներկայացնում է f բանի ինչ հնա է սիգմայի ռիման ինտեգրալային գումարների սահմանը։ Այսինքն f-ի որոշալ ինտեգրալ a-b հատվածում ո՞նց ենք սահմանում։ Սահմանենք սենց, կամ ասում ենք, թե ինչա partition-ը, հա, ինչա տրոհման տրամագիծը, այդ տրոհում ու տրոհման տրամագիծը, ինչա ռիման ինտեգրալային գումարը, ինչա հաշտակում, որ ռիման ինտեգրալային գումարը ձգտում է ինչ-որ թվի։ Ու եթե այդ f-ը վերցնում ենք, ու այդ f-ին համապատասխան այդ ռիման ինտեգրալային գումարները ձգտում են ինչ-որ թվի, ապա այդ թվին ապա այդ ֆունկցիան անվանում ենք ինտեգրելի a-b հատվածում, ու ինտեգրալ a-ից b f(x) dx-ը նշանակում ենք այդ սահմանը։ Հարց կա ժողովուրդ սահմանումից։ Ես մի հատ հարց ունեմ։ Ահա։ Ինչ է տրամագիծ կոչվում, ինչ որ կապ ունի շրջանակվա հետ։ Չէ, շրջանակը ամենամեծ է, էլի, այտենց տրամական տրամագիծ են, էլի, ասում ենք, այտենց 4 շրջանակից հետ կապ չունի։ Սուտ ամենամեծ, այտենց 4 շրջանակի մեջ ամենամեծ լարը որն է, տրամագիծը, այս տրամագիծը ամենամեծ բան ունի, էլի, ինչ որ իմաստ ունի, դրա տրամագիծ են ասում։ Հիմա ասենք մենք թեորեմ, ժողովուրդ, եթե f-ը ինտեգրելի է, ապա ինքը պետք է պարտադրի լինի սահմանափակ։ Բայց հակառակը ճիշտ չի։ Իսկ եթե ֆունկցիան սահմանափակ է, ապա ինքը պարտադրի չի լինի ինտեգրելի։ Հիմա չեմ ուզում ճշգրիտ սահմանափակենք, ուզում եմ այդ իմաստային առումով ինձ փորձեք բացատրեք, հա, թե ինչ պետք է այս առաջի կտորը ճիշտ լինի։ Ու ոնց որ եթե սահմանափակ չլինի, այդ մակերեսը անվերջ կլինի։ Հա, մակերեսը անվերջ կլինի, բայց այս այստեղ սահմանումը, հա, այդ որ ռիման ինտեգրալային գումարի ձգտելով բանով, էլի, թե ինչ պետք է այդ սահմանափակ լինի։ Այնտեղ միջակայք կլինի այդ տրոհման մեջ, որտեղից ինչ կետը վերցնենք, արժեքը անվերջ կլինի, հա։ Այսինքն, ահա, նա շատ լավ բան ասում Արտոն։ Եկ տեսնենք, հա, ինչ է ասում։
Եթե ասենք ֆունկցիա ենք նայում, հա, այսինքն ինչ ենք ուզում հասկանալ, եթե ֆունկցիան սահմանափակ չի, ապա ինքը ինտեգրելի չի։ Հա? Դե ոնց հասկանանք, եթե ֆունկցիան ինչ հաշտակով ֆունկցիան սահմանափակ չի, ասեք։ Գոյություն չունի M, որ կամայական X-ի դեպքում այդ X-ը փոքր է դեմ։ Գոյություն չունի, իսկ կամայական M-ի համար ինչ։ Գոյությունը մատ X-M, հա։ Որ այս F(X)-ը մեծ է M-ից, հա, այսինքն ինչքան ասես, ի՞նչ է նշանակում, որ ինչքան ասես մեծ F-եր ունենք, հա, ասենք վերի խոսքը ընդենք վերևից սահմանափակի մասին է։ Ինչքան ասես մեծ F-եր ունենք։ F-ի արժեքները ինչքան ասես մեծ կարան լինեն։ Հիմա թե F-ի արժեքները ինչքան ասես մեծ կարան լինեն, թե դուք սերմատ տրոհում եք վերցնում, հա, այս AB-ի հատվածին ինչ որ ասես տրոհում վերցրեցիք։ Այս տրոհը ոնց էլ վերցնեք, այս մի հատ հատված է լինելու։ Որի վրա F-ը սահմանափակ չի լինելու։ Համաձայն եք, խի։ Եթե f-ը բոլոր հատվածների վրա սահմանափակ եղավ, ինքը ընդհանուր կլինի սահմանափակ, չէ՞, այսինքն ցեղ վերջաբերած հատվածները։ Այսինքն դամա այդ մի տեղը ալնելով, որ այս f-ը գնալու է անվերջ, հա՞։ F-ը մի տեղ գնալու է, ոնց որ սահմանափակ չի լինելու։ Մստեղ այստեղ ինչքան ասես, մեծ թվեր են լինելու։ Մստեղ այս x-m-երը, ասենք, ստեղից են լինելու, հա՞։ Իսկ դա ի՞նչ է նշանակում, որ x-m-երը տեղից են լինելու։ Դա նշանակում է, որ այն ինտեգրալային գումարի մեջ այդ f(x)-ի Delta x-ի, որ ասում ենք x-ի հնարանքը այս x-ի x-ի պլյուս 1-ից է։ Այս գումարելի այսրան համապատասխանողը ընդհանրենք էսի ասենք x10, x11-ն է, հա, x10, x11 հատվածն է։ Այս x-ի 10-ը կարանք նենց վերցնենք այս x10, x11-ից, որ f(x)-ի 10-ը մեր ուզած թվից մեծ լինի, հա, ասենք չգիտեմ, միլիոնից մեծ լինի։ Որ այս f(x)-ի 10-ը միլիոնից մեծ եղավ, այս նշանակում է այս գումարը մեծ է լինելու։ Եթե գումարը մեծ եղավ, չի կարա այդ սիգմա մինուսին էպսիլոնից փոքր լինի, էլի։ Իսկ իմաստը էտա, իմաստը էսա, որ f-ը, եթե sense բաժանենք մասերը, f-ը ստեղ միտեղ պետքա թողնի 7։ Որտեղ եթե ոչ միտեղ, եթե սաղ տեղերը f-ը սահմանափակ եղա, ուրեմն հաստատ ընդհանուր պետք է ինքը սահմանափակ լինի։ Բայց չէ, ինքը sense մի հատ բան պետք է լինի, ասենք, sense չգիտեմ, ստեղ թողնի 7, թե ինչ որ միտեղ ինքը պետքա հաստատ 7 գնա։ Չի կարա 7 չգնա։ Եթե մինչև ինչ որտեղ 7 գնա, ուրեմն ինչ որտեղ մենք այդ x-ին, այս կետը որ ընտրում ենք, հա, այս x-ին, իսկ եթե նայես կոնտրակտ, որ ինքն ինչքան ասես մեծ կլինի։ Դու պետք է կարանք համենք ըստ սրա։ Դե որ եթե մեծ եղավ, այս ֆրիման ինտեգրալային գումարն է մեծ կլինի, ու տենց հարցերը կլուծվի, էլի։ Իսկ իմաստը էտա, էլի, թե խի ինքը սահմանափակ, ոնց որ եթե ինտեգրալի ապա խիա սահմանափակ։ Ավելի ճշգրիտ կարաք փորձեք էսի գրեք, էլի։ Հիմա սա օրինակը, հա, ստեղ ասում ենք հակառակը ճիշտ չի։ Ինչ հաշնակում հակառակը, եթե f-ը սահմանափակ է, ապա ինքը ինտեգրելի չի։ Դերս չի հետևում, էլի, որ f-ը ինտեգրելի է։ Մասը մեր պետք է ֆունկցիայի օրինակ, որը որ սահմանափակ է, բայց ինտեգրելի չի։ Հիմա նայենք այս ֆունկցիան։ Սա կոչվում է Դիրիխլեի ֆունկցիա, հա։ Q-ն ռացիոնալ թվերի բազմությունն է։ Այսինքն 0-ը, երբ որ x-ը Q հատա 0 1-ում է, այսինքն 0 1-ի բոլոր ռացիոնալ կետերում d-ն վերցնենք 0, ու 0 1-ի բոլոր իռացիոնալ կետերում վերցնենք d-ն հավասար 1։ Հիմա ինձ ով կասի, այս ֆունկցիան խի ինտեգրելի չի։ Որտեղ բան ունի, լիմիտ ունի։ Սիգմա լիմիտ չունի, բայց խի սիգմա լիմիտ չունի։ Որովհետև ինչքան էլ փոքր հատված ունենանք, մեջը կարանն են ու բաներ, մեջը կլինեն ու ռացիոնալ թվեր ու իռացիոնալ թվեր։ Մենք այն քիերը կարանք վերցնենք նենց, որ սաղ բաներն են, ռացիոնալն են կամ սաղ իռացիոնալն են։ Իսկ եթե վերցնենք, վերցնենք էս, ոնց ինչ տողում էլ վերցնենք, հա, այդ փոքր այդ x-ի x-ի պլյուս 1 հատվածները նայենք, մենք գիտենք, հա, կամայական հատվածի մեջ եւ իռացիոնալ թիվ կա, եւ ռացիոնալ թիվ կա։ Իսկ եթե վերցնենք այդ կամայական հատվածի մեջ սաղ էս x-երը վերցնենք ռացիոնալ, հա, մեր ձեռնը, հա, մենք ենք ընտրում x-երը։ Ունենք ունենք, որ այս սիգմաները հավասար են 0-ի։ Իսկ եթե x-երը վերցնենք իռացիոնալ, ունենք, որ սիգմաները հավասար են 1-ի։ Այստեղ այդ մասնակի սահմանի տիպի ինչ-որ մատ գաղափար է, էլի գալիս, ճիշտ այստեղ մասնակի սահման չեն կարա սահմանենք, բայց այդ տիպի ինչ-որ գաղափար է, էլի։ Այսինքն սիգմաները ոնց որ անվերջատ քսիերի համար, այսինքն անվերջատ ռիման ինտեգրալային գումար կա, որոնք 0 են, ու այսինքն անվերջատ ռիման ինտեգրալային գումար կա, որոնք 1 են։ Հետևաբար այդ սիգման ընդհանուր չի կարա ձգտի, էլի, ինչ-որ մի հատ թվի։ Գաղափարը դրանում է։ Կարանք ասենք, որ եթե ֆունկցիան ինտեգրելի է, ուրեմն անընդհատ է այդ միջակայքում։ Չէ, չէ, կարա ֆունկցիան ինտեգրելի լինի, բայց անընդհատ չլինի։ Կարաք մա տենց ֆունկցիա օրինակ ասեք ժողովրդը, որ ինտեգրելի է, բայց անընդհատ չի։ Հա։ Վերցնենք f(x)-ը բան։ Ասենք x, եթե x-ը բացասական է, x-ը վերցնենք x, եթե բացասական է, հա, միջով ստեղ x, հա, հետո։ Հա, ու
1x-երորդ, եթե դրականը։ Ահա։ Պետք է դնաս սրա ինտեգրալը հաշվես, հա։ Հա։ Հա, սմա կլինի տես, բայց եկեք հեշտ էլի նայենք, հեշտ մի քիչ մտածեք, ժողովրդ, ասենք վերցնենք f(x)-ը հավասար 0-ն վերցնեմ, ու ասենք երկու կետում իրան թռցնեմ, հա, երկու կետում բերեմ ստեղ մի հատ կետ գրեմ, f(x)-ը վերցնեմ հավասար 0, երբ որ x-ը պատկանում է ասենք, ենթարենք 0-ից 3 հատվածն ենք, հա, նայ, 0-ից 3, ասենք հանած 2-ը, ու ասենք թող լինի 1, երբ որ x-ը հավասար է 2-ս, մայս ֆունկցիան 0-ից 3 ինտեգրելի է, թե չէ, ժողովուրդ։ Կարակ հեշտությամբ համոզվեք, հա, որ այս ֆունկցիան ինտեգրելի է, ոնց որ իսկ իմաստային ապրոմֆիա ինտեգրելի, ասենք ֆունկցիան s-ի է, հա, տակի մակերեսը ինչի է հավասար, այս մի կետը ոչ մի բան չի փոխում, այս մի կետը տակի մակերեսը ոնց որ գիծն է, հա, տակի տարածքը այս կետի մեջ գիծն է, իսկ այս գծի մակերեսը 0-ի է, էլ է լինելու, հիմա կետը ոչ մի բան չի փոխում, սա ինտեգրալը է 0-ը լինելու, ինտեգրալ 0-ից 3 f-ը լինելու է 0, ի՞նչ։ Եթե կետ չլինի, այլ գիծ լինի, օրինակ 1-ից 2 միջակայքում։ Չէ, եթե 1-ից 2 միջակայքում չէ, գիծ լինի, ապա սրա մակերեսը կնես ուղղանկյան մակերեսը, էլ։ Ինքը 0 չի լինի, էլ։ Ոնց որ քո հարցը որն էր, մատ նորից ասա, եթե ինտեգրելի է, ապա անընդհատ է։ Հա, թեկուս հա, թեկուս խոսածն է կլինի, էլ, այսինքն թե վերցնենք այս ֆունկցիան, ասենք sense, ու վերցնենք ստեղ էսի, ապա ստարելի բանա, ինտեգրելի չի, ինտեգրելի է, բայց անընդհատ չի, որովհետև այդտեղ ստեղել թռել է այս կետը, էլի քո ասածն է կը։ Անհարց կարելի է։ Այն ֆունկցիան, որ ասացինք, է, Dirichlet-ի ֆունկցիան։ Այն անցած ինչ որ ասում ենք, է, որ ֆունկցիաներ կան, որ ինչ որ միջ ամեն միջակայքում ոչ հաջող են, ոչ նվազող։ Էսի դες կարանք ասենք, որ դա։ Այս ֆունկցիան անընդհատ է, թե՞ չէ։ Այս ֆունկցիան ոչ հաջող է, ոչ նվազող, բայց այս ֆունկցիան օրինակ անընդհատ է, թե՞ չէ, ժողովուրդ։ Չէ, անընդհատ չի։ Ինքան անդադ չի, բայց այսը ոնց որ ճիշտ է, էլի որ ասած միջակայքում ոչ հաջող է, ոչ նվազող, բայց կարաս դու տենց օրինակ վերես, որ ինքան անընդհատ է ու տենց է, էլի։ Հիմա supreme infimum-ի բաներն եկեք ծանոթանանք, թե ինչա նշանակում բազմության supreme, բազմության infimum, սրան երևի պետք է ավելի շուտ ծանոթանալ, բայց եկեք հիմա անենք։ Կամ ուզում ենք ինչ-որ բազմության համար ինչ-որ բնութագրեր ենք, հա, սահմանում ենք, ենք x-ի ինչ-որ error-ը մնաց բազմությունն է, ուզում ենք երկու հատ բնութագրերի համար սահմանենք։ Ուրեմն այս on, ա պատկանում է r-ը, կոչվում է lower bound s x-ի համար, եթե on փոխր կամ հավասար է x, կամայական x-ի համար։ Նորից եմ ասում, այս on կոչվում է ստորին եզր x-ի համար, եթե x-ի բոլոր տարերը a-ից մեծ են, մեծ կամ հավասար է։ Օրինակ 0-1 բաց միջակայքի համար 0-ն ստորին սահման է, մինուս 100-ը ստորին սահման է, մինուս 1-ն էլ է ստորին սահման, որտեվ 0-1 բաց միջակայքի բոլոր թվերը մեծ են մինուս 1-ից, ու կասենք, որ այս on վերին եզրը, հա, upper bound-ը, եթե on մեծ կամ հավասար է x-ից, այսինքն on մեծ է x-ի բոլոր տարերից, հիմա ուզում ենք հասկանանք, թե այս բանը infimum ասվածը որն է, էլի, այս բոլոր ամենափոքր այդ ստորին եզրից ամենամեծը կոչվում է infimum։ Իսկ բազմության ստորին եզրից ամենամեծը կոչվում է infimum, իսկ իրա վերին եզրից ամենափոքրը կոչվում է supremum։ Այսքան ստեղ ինչ է, ասում եք սահմանմանը նայենք, հա, ասում ես on պատկանում է r-ը, եթե x-ի ստորին եզրը, կանվանենք այդ բազմության infimum, եթե ուրիշ ինչ lower bound վերցնենք, ուրիշ ինչ ստորին սահման վերցնենք, իսկ ինչ աշտիխը վերցնենք, այդ on-ը աշտիխից մեծ է լինելու, մեծ կամ հավասար։ Այսինքն ստորին եզրից ամենամեծը, ու նույնն է ստեղ supremum-ը վերին եզրից ամենափոքրը։ Եկեք տեսնենք, հա։ Այսինքն ստեղ ենթադրենք բանն եմ նայեմ, 0-1 բաց միջակայքն եմ նայեմ։ Մենք սրա համար, ասենք այս միջակայքի համար, ասենք -3-ը բանը, հա, -3-ը ստորին եզրը, որտեղ սաղ ավելի աճ են գտնում, քան -3-ը, բայց 0-ն էլ է ստորին եզր։ Մեծ հաստատ ստորին եզրից ամենամեծը բարձը 0-ն է, չէ՞, ասենք խիսը համար 1/10-ը ստորին եզր չի, որովհետև տարկա, որ փոքր այդ 1/10-ից, ասենք 0-1-ից տարկա, որ այդ 1/10-ից փոքր է, ու գրում ենք sense, հա, ասենք եթե այս x-ն է, infimum x-ը հավասար է 0-ի, ու supremum x-ը հավասար է 1-ի, որտեղ ստեղել ասենք 2-ը վերին եզրը, 1000-ը վերին եզրը, բայց 1-ն էլ է վերին եզրը, այսինքն վերին եզր հասկացողությունը հեշտ բարձրացնելու չի, որ պատկանի այդ բազմությանը։ Ասենք
Ստեղ story-ն եզրը էս այդ ինֆի մը 0-ն է, supreme-ը 1-ն է, բայց այս երկու 0-ն էլ 1-ն էլ չեմ պատկանում այս բազմությանը։ Հիմա եթե ստեղ ասենք փագեն, ինչ որ բան կփոխվի ժողովուրդ։ Կնեսին նա։ Ահա։ Ոչ մի բան չի փոխվի, իսկ եթե x-ը լինի ասենք sense, ասենք 7-ին միավորած minus 3-ից 2-ը։ Հիմա սրա supreme-ը որն է լինելու։ 7-ը։ Սուպրոնիքսին ալու հավասար 7, իսկ ինֆիումը 3, մինուս 3, իսկ ինձ տեսեք ամենամեծ տարնը, հա, այս դեպքում լինելու։ Ստեղ օրինակ 2-ս է զբազմության համար վերին եզրը, թե չէ ժողովուրդ։ Չէ։ Վերին եզր չի, չէ, որովհետև այդ 7-ը ավելի մեծ է, քան 2-ը։ Հիմա ասենք թեորեմ, հա, եթե x-ը վերևից սահմանափակ է, եթե x-ը ներքևից սահմանափակ է, ապա ինքը հաստատ ինֆիումում ունի։ Կստեղ էլ է, էլի հարց, արդյոք այդ բազմությունը ունի ինֆիմում, թե չէ, էլի։ Տվեց փոքր է, իր ստորին եզերը ունեն, ասո արդյոք ամենամեծ տար։ Մեզ թեորեմը ասում է, թե ներքևից սահմանափակ է, ուրեմն իրան ստորին եզերը հաստատ ունեն, բան, վերևի տար։ Ինչ հաշտակում ժողովուրդ բազմությունը ներքևից սահմանափակ։ Մինուս անվերջի չի ձգտում։ Բազմությունը ձգտել գաղափար ունենք։ Ալով բազմությունը ներքևից սահմանափակ ի՞նչ է նշանակում։ Որ գոյություն ունի մի հատ M թիվ, ըհը, որ կամայական տար այդ բազմությունից մեծ է M-ից։ Ահա, մեծ է M-ից, այո, եթե դա ներքևից սահմանափակ։ Անունես դա խոսնա վերևից, հա, ասում եթե X-ը վերևից է սահմանափակ, ապա ինքը հաստատ սուպրեմում ունի։ Այդ բազմության մեջ կարա լինի անվերջությունը, որպես տա։ Բազմության մեջ, որ բազմության մեջ դե որը x-ի մեջ, հա, չէ, x-ի մեջ որպես տար չէ, x-ը error-ում ընկած է, հա, ուղղակի դե բոլոր դեպքում չի լինի, դե բանը օրինակ 0-ից, ասենք 0-ից պլյուս անվերջը որն է, դա պլյուս անվերջը դու չես մցնում, չէ, x-ի մեջ, այդ պլյուս անվերջը բաց է, չէ, վերջում, օրինակ 0-ից պլյուս անվերջը սուպրեմը չունի, կամ ասում ենք սուպրեմը պլյուս անվերջը, եթե ներքևից սահմանափակ չի, այդ դեպքում կասենք, որ այդ ինֆիումը մինուս անվերջա, եթե վերևից սահմանափակ չի, ապա կասենք, որ սուպրեմը պլյուս անվերջ է։ Այսինքն ցանկացած դեպքում մենք ինֆիում ու սուպրեմ հասկացությունները սահմանում ենք, հա։ Դա հիմա մտածես հարց։ Ինֆիումի, այլ սուպրեմի ու վերին սահմանի մեջ տարբերություն կա, թե չէ։ Հաջորդականության, ասենք սուպրեմի ու հաջորդականության վերին սահմանի մեջ ի՞նչ տարբերություն կա, թե արդյոք չկա տարբերություն։ Տարբերություն կա։ Հաջորդականության ինֆիում ասվածը նախ որն է, եկեք դա հասկանանք։ Իսկ ինչ է նշանակում։ Ինֆիումի սահմանը, բայց ոնց որ այնտեղ սահման, որ Իրանից մեծ սահման չեն կարող դնել։ Մտածում ես ինֆիումը սահման ենք, հա, որ ասենք այս ինֆիում x-ն է, էլի։ Ուրեմն հաջորդականությունը ինքը էլի կարելի որպես բազմություն, չէ՞, նայել, ասենք x1, x2, եկեք մենք բանան ենք, ասենք դիտողություն անենք ժողովուրդ։ Ընդհանրապես բազմություն, երբ որ գրում են, այդ բազմության մեջ չէ կարա երկու հատ տալ իրար հետ կրկնվի, էլի։ Որ ես գրում եմ բազմություն ABC, նշանակում է այս ամբենցն իրենց տարբեր է։ Բայց եկեք մի փոքր էսի մոտանանք, ասենց այսպես գրեմ, էլի։ Այսքան ասենց ինչ որ SX-ը էլի մատ բազմություն են, չէ՞, իրենց ներկայացնում։ Կամ այս բազմության սուպրեմն ու ինֆիումը ցույց ներկայացնում են այդ հաջորդականության սուպրեմն ու ինֆիումը։ Ու ես գրում եմ ասենց, հա, սուպրեմ X-ն, ես գրում եմ ըստ n-ի տակ է, էլի, ասենք կամ ինֆիում x-ն ըստ n-ի, էլի։ Լավ, հիմա ես հարցս էս այդ սուպրեմ x-ն ու սուպրեմ x-ը ու լիմենս վերին սահման x-ն իրաց ինչով են տարբերվում։ Վերին սահմանը որ կա, կարա աչից դգտի այդ սահմանին, այսինքն ինչ որ տարեր այդ լիմենսը, եթե ինչ որ x-ով նշանակենք, այդ x-ից մեծ կլինեն։ Հիմա սուպրեմ x-ն նա մեծ թե վերին սահման x-ն է։ Սուպրեմում x-ն է մեծ հավասարը վերին սահման X-ը, սուպրեմ X-ը միշտ մեծ կամ հավասարա վերին սահման X-ին։ Այսինքն հասկանանք, հա, այս այստեղ ասում ենք, որ sense ինչ որ ասենք, ենթադրենք իր մասնակի սահմաններն են, այս մասնակի սահմաններից ամենամեծը ենթադրենք S-ի է, հա, մասնակի սահմաններից ամենը։ Նշանակում ենք սրան կամ ենք sense մոտենանք, կամ ենք սրան ձգտենք։ Բայց սուպրեմը որն է ալնելու այս հաջորդականության։ Սուպրեմը ալնելու է հաջորդականության ամենամեծ տարը, հա, կարող է ստեղ ինչ որ մի հատ տեղ, կարող է X-ը ստեղ է եղել, հա։ Այսինքն սուպրեմը կարող է x1-ը լինի, բայց դա վերին սահմանը էս լինի։ Այսինքն իսկ դա սուպրեմը բարձր պետք է միշտ մեծ լինի վերին սահմանից։
Կարակ ասեք հայց հաջորդականություն, որ սուպրեմը և վերին սահմանը իր հավասարը։ Ավերջության հետ կապված ինչ-որ մի բան, հա։ Դե պատահեց չի ավերջության։ Մինուս մեկ x-երորդ, մինուս մեկ n-երորդ։ Մենք x-ը նայենք հավասար մինուս մեկ n-երորդը։ Սահման x-ը, քանի որ ստեղ x-ը սահման ունի, հա, նշանակում է ոնց որ եւ իր վերին սահմանը եւ ստորին սահմանը հավասար են 0-ի, հա։ Իսկ x-ի սուպրեմը որն է, ժողովուրդ։ L0-ն։ Հա, սուպրեմը։ Մեկն է։ Սուպրեմը մեկն է, թե։ Գրանցի էլ է։ Որն է սուպրեմը, ժողովուրդ։ Մինուս մեկը։ Գրանցի էլ է։ Սուպրեմը էլ է 0-ն է։ Իսկ մինուս մեկը իրա ինչն է։ Մինուս մեկը ինֆիմումն է։ Այսքան լիմես x-ն է հավասարա 0, ինֆիմում x-ն է հավասարա մինուս մեկ, հա։ Ու իրա սուպրեմ x-ն էլ հավասարա 0-ի։ Կարակ փորձեք սա ապոլցեք, հա, որ սուպրեմը նա հավասար 0-ի։ Մնացինք առաջ։ Հիմա սենց մեր թեորեմ։ Եթե f-ը ab-ի ձեռը տանում, ու սահմանափակ ֆունկցիա է, ապա ինքը ինտեգրելի է այն և միայն այն դեպքում, երբ որ այս գրածի սահմանը 0-ի է։ Մենք հասկանանք, այս ինչա գրած ստեղ։ Մենք գրած ենք ինչ-որ գումար ωմեգայի անգամ դելտա x-ի, որտեղ ωմեգային այս m մեծատեղ m-ի հանած փոքրատեղ m-ին է, որտեղ այս մեծատեղ m-ին սուպրեումն է f-ի այս բազմությունում, հա, x-ի x-ի + 1 բազմությունում, x-ի x-ի + 1 միջակայքում, իսկ փոքրատեղ m-ին ինֆիմումն է f-ի x-ի x-ի + 1-ում։ Հասկանում ենք ինչա նշանակում f-ի սուպրեումը ստեղ, ինչա նշանակում։ Եթե նույն x-ի + 1-ը չի լինի, բայց f-ի սուպրեումն ենք ասում, հա, f-ի, ոչ թե այս հատվածի սուպրեումն ենք ասում, այլ f-ի սուպրեումը։ F-ի սուպրեումը այս հատվածում։ Դե դ կլինի հատվածում ամենամեծ արժեքը։ Չէ, ամենամեծ չէ, արժեքների սուպրեումը, հա, մենք սուպրեումը համընդենք բազմության համար։ Հիմա ոնց որ այդ բազմությունը f-ի արժեքներն են, այսինքն f-ի արժեքների f-ի x-ի x-ի + 1 հատվածում ընդունած արժեքների բազմության սուպրեումը։ Այսինքն սա էլ եմ ասում, նշանակում է f-ի x-ի x-ի + 1 հատվածում ընդունած արժեքների բազմության սուպրեումը։ Այսինքն m-ից հանում եք փոքրատար m-ի, եթե այսօր բազան պատկեք դելտա x-երով, եթե դա ձգտի 0-ի, ապա f-ը ինտեգրելի է։ Եվ հակառակ, եկ տենանք հասկանում ենք, թե թեորեմը ինչ է այս ներկայացնում։ Եկա չափային պատկերացնում եք, ժողովուրդ։ Այսինքն պետք է ինչ-որտե անվերջի չձգտի, հա։ Բայց ի՞նչ է, էլի չձգտի անվերջ, եթե մենք հասկանանք, էլի, այսինքն այստեղ ասենք տրողում ենք mass-երի, հա։ Հետո ասում ենք առաջինը, չէ՞, վերս առաջինը այնտեղ գրածել գումարը ωմեգայի դելտա x-ի, հա։ Որտեղ ին 0-ից n-1 էր։ Հիմա ին 0-ի համար գրածել ωմեգա 0 դելտա x0, ես ի՞նչ այս ներկայացնում։ Կամ վերջում այս հատվածում ֆունկցիայի մաքսիմումը եւ մինիմումը, այս հատվածում ենք այս աճող ֆունկցիա, հա, նկարել, այս ֆունկցիայի սուպրեմն ինֆիմը որոնք են ստեղ այս հատվածում։ Հենց այդ ծայրակետերում ֆունկցիայի ընդունած արժեքները։ Իսկ այսի ինֆիմն է ալնելու, այսի սուպրեմն է, չէ՞, ալնելու։ Այս աճող ֆունկցիա բարձրանք իր սուպրեմը աճ ծայրակետն է, ինֆիմը ձախ ծայրակետում է, այլի ընդունելու։ Հիմա այս ωմեգա 0-ն ի՞նչն է լինելու։ Սրանց տարբերությունն է, չէ՞, այսքան այսքանն է ωմեգա 0-ն։ Մեծ ωմեգա 0 անգամ դելտա x-ին ի՞նչ է լինելու։ Ոնց որ ջուր ուղանկյուն է դստացվում։ Ահա, այսքան ստեղ այս ուղանկյան մակերեսն է, հա, լինելու ինքը։ Այս ուղանկյան մակերեսն է լինելու։ Հետո հաջորդը ի՞նչ է լինելու։ Հիմա ωմեգա 1-ը եթե քնենք, ωմեգա 1-ի համար ստեղ գալու ենք ստեղ, հա։ Ու հետո ստենց ինչ-որ մատ ուրիշ ուղանկյուն է լինելու, հա, ստենց։ Ահա, այսպես մատ ուղանկյուն է լինելու ու այս մակերեսն ենք ունենալու։ Հետո ստեղ մատ ուրիշ ենք ունենալու, հետո ստենց ուրիշ ենք ունենալու, ստենց եւ այլն, հա, ստենց մակերեսներ ենք ունենալու։ Հիմա այս գումարը, հա, այս որ գրածած հա գումարը, ես սա այս մակերեսների գումարն է։ Հիմա ասում ասա ձգտումա 0 է, ի՞նչ է նշանակում։ Որ եթե անվերջ այդ մասի բաժանենք, այդ գիծը կստանանք։ Դե այսքան էս ուղանկյունները զուտ չեն լինելու, հա։ Այս ուղանկյունները sense փոքր, sense փոքրաս փոքր, sense բանենք, sense փոքրանալու են, sense գծի դատլան գիծ, այլ sense գծի մակերեսը 0 է լինելու, էլի։ Այսքան գնալով այս ուղանկյունները փոքրանալու են։ Ասած է այդ այրը, էլի։ Այսքան էն որ ես գծում եի, էստեղ, որ sense գծում եի, էստեղ ասացի ինձ ավելորդ մասեր են, հա, ստացվում։
Հետ ավելորդ մասերը ձգտում են 0-ի, էլի, ասված է էտա։ Հարցկա ժորդես թյորեմից։ Ա, իսկ երբ այդ բանը մասերը չեն ձգտում 0-ի հետ ինչ-որ կապ ուներ, որ մեր ֆունկցիան աճող էր։ Եթե, եթե, չէ, աճող կապ չուներ, լավը էլի, սենց պատկերավոր ավելի լավ կհասկանայք, դրա համար եմ աճող նկարել, աճողը հեշտ պարտվել չի։ Դե զուտ ինտեգրելության անհրաժեշտ եւ բավարար պայմանը, եթե իրանք չեն ձգտում 0-ը, ինտեգրելը չի այդ ֆունկցիան։ Եթե ձգտում են 0-ը, ինտեգրելը է։ Ոնց որ եթե չեն ձգտում 0-ի, ուրեմն ինչ-որ կետում արժեքը ձգտում անվերջի։ Ինչի արժեք դա ձգտում անվերջի։ Դե արժեք։ Ոչ թե ֆունկցիայի արժեք, այլ այս ուղղանկյուններից մեկը, այս ուղղանկյուններից մեկը չի ձգտում 0-ի։ Այս ուղղանկյուններից մեկը չես կարող փոքրացնես։ Եթե ինքը հանկարծ ինտեգրելի չունես, ուղղանկյուններից գոնե մեկը դու չես կարող փոքրացնես։ Այդ է ասած։ Ընդ որ սահմանել ենք Ռիման ինտեգրալը, չէ՞, որ բաժանում ենք ուղղանկյունների։ Ես չի ասում, որ բան, այդ էրորները 0-ի են ձգտում, ինչքան փոքրացնել։ Հենց էլ դալի ասում, թե ավելորդ մասերը 0-ի են, հա, ձգտելու այդ, ինչքան որ ձգտենք, ինչքան որ այս n-ը մեծացնենք, հա, ինչքան ավելի շատ է, եթե n-ը մեծացնել ի՞նչ հնշանակում, ժորդ։ N-ը մեծացնել նշանակում տրողումը ավելի փոքրացնել, հա, այսի իդեկատի համար է, այդ ոսենց ավելի սենց փոքրացնել, հա, ինչքան սենց մանր մասերը եք բաժանում, n-ը մեծացնել այդ հնշանակում։ Դուք n-ը մեծացրեցիք, լյամդան ձգտացեցիք 0-ի, հա, այ դրանք նույն բաներն են, հա, լյամդան այս պահին կոմպյուտերսած նույն բաներն են, լյամդան 0-ի ձգտել, թե n-ը մեծացնել։ Կողքից ավելորդ բաները սա ձգտելու են 0-ի, ոչ մի ավելորդություն էլ չեք ունենալու, էլի, այդ կարանը ասած այդ էրորները չեն լինելու, էլի։ Այս հետաքրքիր թեորեմը, որի ապացույցը կարելի մուսանում, հետաքրքիրը թող կարդա։ Հիմա ասենք մի թեորեմ, որ C-ab-ն, հա, այստեղ չասեցի բոլոր ինտեգրելի ֆունկցիաների բազմությունները, որ նշանակում են R ab-ով։ Ստեղ էս սրանք կոչվում են ըստ Ռիմանի ինտեգրելի, հա, որտեվ ըստ տարբեր բաների ինտեգրելի կա, ըստ Լեբեգի ինտեգրալի, ստեղ չգիտեմ, այնտեղ Ռիման Ստիլտեսի ինտեգրալի եւ այլն, այնտեղ ինչ ասես կա, բայց մենակ ասենք Ռիմանի ինտեգրալն ենք այս բանը դիտարկում, այդ Ռիմանի ըստ Ռիմանի ինտեգրելի ֆունկցիաների բազմությունը նշանակում է R ab-ով։ Հիմա ասում ենք C-ab-ն ընկած է R ab-ով, էս ինչ է նշանակում այս թեորեմը, եթե նախադասություն ձևակերպենք։ Այսինքն ab-ում ածանցելի ֆունկցիա անընդհատ ֆունկցիաները ընկծեն ab-ում ինտեգրելի ֆունկցիաների մեջ։ Այսինքն կամայական անընդհատ ֆունկցիա ինտեգրելի է։ Թեորեմը է դա։ Ինչ անընդհատ ֆունկցիա վերցնենք, ինքը լինելու է ինտեգրելի։ Հիմա եթե f-ը այդ բացում անընդհատ, հա, f-ը այս բաց ab-ը ab-ում անընդհատ, ու f-ը սահմանափակ է ab-ում, ամբողջ ab-ում, ապա f-ը նույնպես ինտեգրելի է։ Մենք կասենք Այս առաջի ու այս երկրորդ թեմերի տարբերությունը որն է։ Կարո՞ղ է ծայրակետերում որոշված չլինի ֆունկցիան։ Չէ, այստեղ սա որոշվածի մասին ենք, հա, խոսում, միշտ ab-ի հատվածում որոշվածի մասին ենք խոսում։ Կարա ab կետերում անընդհատ չլինի, բայց անվերջի չձգտի։ Ահա, ab կետերում անընդհատ չլինի, բայց անվերջի չձգտի։ Եկեք մենք դա սենց բան հասկանանք։ Ասենք սենց ֆունկցիա է, հա, նայեմ, եկեք ասենք f(x)-ը թող լինի հավասար 1x-երորդ, եթե x-ը պատկանում է 0-ից 1, ու ասենք 10, երբ որ x-ը հավասար է 0։ Հիմա այս ֆունկցիայի մասին ինչ կարանք ասենք։ Այս ֆունկցիան ինտեգրելի է, թե չէ։ Չէ, բացի որտեվ 0-ից 1-ում սահմանափակ չի։ Սահմանափակ չի, հա, այդ ամբողջ 0-ից 1-ում ինքը սահմանափակ ֆունկցիա չի։ Այսինքն ինչ է, մեր թեորեմը ինչ էր ասում։ Մեր թեորեմը ասում է, եթե ինքը 0-ում սահմանափակ եղավ, այսինքն ցեք ասում է, եթե բացում սահմանափակ եղավ, եթե բացում անընդհատ եղավ ու օբշի եղավ սահմանափակ, ապա ինքը ինտեգրելի է հաստատ։ Այսինքն, եթե օրինակ sense եղավ, ասենք f(x)-ը լինի հավասար, ասենք sense, հա, 1, երբ որ x-ը պատկանում է, ասենք պատկանում է 0-ից 1, հա, sense, ու ինքը լինի հավասար ցեղ 10, երբ որ x-ը հավասար է 0-ի, ասենք sense ֆունկցիա է մենք։ Այդ որ մի հատիկ կետը թռցնենք, հա, այն ասենք առաջի թեորեմը ասում էր sense, եթե f-ը անընդհատ է, ապա ինքը ինտեգրելի է։ Մենք այդ թեորեմից չենք կարա ստեղ օգտվենք, որպեսզի ապացուցենք, որ այս մեր ֆունկցիան ինտեգրելի է, որտեղ մեր մոտ f-ը անընդհատ չի։ Իսկ հաջորդ թեորեմը ինչ է ասում, ասում է, եթե f-ը բաց ab-ում ինտեգրելի է, ասենք ստեղ բաց ab-ում մեր մոտ f-ը, եթե բաց ab-ում անընդհատ է, ստեղ մեր բաց ab-ում անընդհատ է, չէ՞, 0-1-ում մենք ունենք 1 ֆունկցիա, որը անընդհատ է։ Եթե ամբողջում սահմանափակ է, ապա ոնց որ սպանդումը էլի ճիշտ է, իսկ f-ը ինտեգրելի է։ Այսինքն, եթե մյուս թեորեմից օգտվելով մենք կարող ենք ասենք, որ այս ֆունկցիան ինտեգրելի է։
Ինչո՞ւ դա թեմնի մեջ տարբերություն կա, հա։ Ստեղ ինչ եմ մնում։ Լավ, եկեք հարցեր կա ժողովուրդ։ Դե եթե հարցեր չկա, այսօր վերջացնենք։ Ձեզ մերսի, այսօր այսքան ժողովուրդ։ Շնորհակալություն, ցտեսություն։ Հաջողություն։ Ցտեսություն։